Պատիվ ունեմ այսօր Նարեկացի միությունում խոսելու Թումանյանի մասին։ Ուզում եմ նախ խոսքս շնորհակալություններով սկսել, ուզում եմ շնորհակալություն հայտնել Նարեկացի միության կազմին, բոլոր աշխատակիցներին, մեծ թիմին, որ հնարավորություն տվեցին Երևանում ևս մեկ հաստատությունում պարբերաբար, այնպես չէ, որ առաջին անգամ է այստեղ Թումանյանի շուրջ երեկո լինում, բայց այսուհետ պարբերաբար ունենալու զրույցներ, երկխոսություններ Թումանյանի մասին։ Մեկնարկում ենք ապրիլ 19-ով, բայց շարունակությունը լինելու է այսուհետ յուրաքանչյուր ամսվա առաջին ուրբաթ օրը երեկոյան 19:00-ին։ Եվ այդ կայուն օրերը հնարավորություն են տալու մեզ կայուն քայլելով բացահայտել էջ առեջ Թումանյանի կյանքի այնպիսի դրվագներ, որոնք առավել քիչ հայտնի են, և այդ դրվագները դիտարկել ավելի լայն տիրույթում, այսինքն միջավայրի և ժամանակաշրջանի և պատմության համատիրույթում։ Եվ դրա համար ես ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել պարոն Դեմոյանին, որ միասին զրույցը եկանք, զրույցին եկանք համաձայնության, որ իսկապես շատ առանձնահատուկ կլինի, երբ որ մենք գրականությունը համադրում ենք պատմությանը, և պատահական չէ, որ մեր մեծերը ժամանակին պատմաբանասիրությունը որպես մասնագիտություն չէին տարանջատում, դա մեկ ընդհանուր գիտելիքի տիրույթ էր, որովհետև դրանք չափազանց փոխկապակցված են, և դրանց ամբողջության մեջ մեզ ավելի տեսանելի է դառնում մեր անցյալը, մեր անցյալի պատմությունը, և մեր օրերում մենք կարողանում ենք դրանից ավելի ճիշտ եզրակացությունների գալ։ Խորագիրը ընդհանուր այս հանդիպումների ընդունված է երկխոսություն Թումանյանի մասին, բայց ոչ թե երկու անձի խոսակցություն, այլ բազմաձայն, որովհետև դրան պիտի ակտիվ մասնակից լինի նաև մեր լսարանը, և յուրաքանչյուր հաջորդ թեմաները, որ կլինեն այստեղ քննարկումների նյութ, նաև արձագանքը կլինեն ձեր խոհերի, ձեր մտորումների և ձեր առաջարկների։ Այսինքն դուք ինքներդ կարող եք լինել նաև առաջարկող այն ակնկալիք թեմաների, որ կարող են հաջորդիվ լինել։ Այսօր նկատի ունենալով և ապրիլ ամսվա խորհուրդը հայոց ազգի կյանքում և 2024 թվականի խորհուրդը, թեման ընտրվեց հայ կամավորական ջոկատները առաջին աշխարհամարտին, ականատեսի վկայություններ 110 տարի անց, թեման, որպես այսօրվա մեր երկխոսության թեման։ Մեր էկրանին լուսանկար է, որը պատմություն ունի և որը արվել է 110 տարի առաջ։ Լուսանկարում, եթե ձախից սկսենք, Ալեքսանդր Շիրվանզադեն է, ետևում կանգնած է խորեն եպիսկոպոս Մուրադ Բեկյանը, որ այդ շրջանում Արարատյան թեմի առաջնորդն էր, կենտրոնում Հովհաննես Թումանյանն է, կողքին Նիկողայոս քահանատեր Բավոյանը, որ այդ շրջանում Թիֆլիսի Վերայ գերեզմանատան քահանան էր, բայց շատ ավելի հայտնի էր իր բացառիկ ձայնային տվյալներով և իր փայլուն, հոգևոր երգերի փայլուն կատարմամբ, և վերջինը Հովսեփ Խունունցն է, որը մասնագիտությամբ իրավաբան է, այդ շրջանում Ներսիսյան դպրոցի տեսուչն է եղել։ Այսօրվա մեր զրույցի ընթացքում առանցքում լինելու է Թումանյանի 1914 թվականի ճամփորդական օրագիրը, այս լուսանկարի պատմությունը և այս մարդկանց գործը, ինչպես են իրենք հարաբերվել և ինչ են ապրել ու տեսել այն օրերին, երբ հայ կամավորական ջոկատները առաջին աշխարհամարտից հետո, այսինքն երկու ամիս հետո, արդեն երբ որ բացվեց հոկտեմբերին ռուս
թուրքական ճակատը, ինչպես էին հայ կամավորական ճակատները ոգևորված պայքարում, որովհետև պայքարում էին մի երանելի բաղձանքով, որ իրենք իրենց հողն են ազատագրելու։ Երթուղին էլ նշեմ եւ պանդեմիան արդեն անցնենք մեր երկխոսության։ Երթուղին, որ անցել է այս խումբը, ուրեմն Թիֆլիսից Էջմիածին Թումանյանը եկավ, այնտեղ Էջմիածնից մեկնել են Իգդիշ, Օրգով, Արծաբ, Բայազետ, այս խոշոր կենտրոններն եմ ասում, բայց միջանկյալ հատվածներում եղել են նաև գյուղերում, Ղարաքիլիսա, Ալաշկերտ, նորից Օրգով, նորից Իգդիշ եւ Էջմիածին Երևան, Ալեքսանդրապոլ, Սարիղամիշ եւ Թիֆլիս։ Այս ամբողջ ճամփորդությունը տևել է մոտավորապես 20 մի քիչ ավել օրեր եւ այդ ընթացքում ահելի իրադարձություններ։ Սկսենք պատմական համատեքստը երևի, որից հետո անցնենք քննարկումներին։ Եթե ինչ-որ բանով չեք համաձայնում, կարող են քննարկել հարցերի տեսքով, բայց եկեք մի հետաքրքիր, այսպես փորձ նախադեպից սկսեմ։ Իվերջո գործ ունենք օրագրի հետ, չէ՞, նոթեր, ավելի շուտ սրանք նոթեր են, ուղղակի այսպես բռնկումների փոքրիկ-փոքրիկ կտորներով, որը հետագայում պետք է ավելի ընդարձակվեր։ Նախկինում այդպես էին, վեճում էին մաքուր թուղթը, կտրում էին տեղ շահելու համար թղթի, քորոցով միացնում էին, եւ եթե կար գաղապար գիրք գրելու, հուշագրություն անելու, դուք կտեսնեք իրագործված գրքերի կամ սևագրի մեկ տողմադիտով է գրված կամ մեկ բառ է գրված, դա ամենազրոյական այսպես աշխատանքն էր, որից հետո մեկ բառը, մեկ բառակապակցությունը, մեկ նախադասությունը պետք է հիմք դար, որ ժամանակ ընթացքում այդ ամբողջ դատարկերը չլցվեր, առաջին սևագիրը, հետո երկրորդ սևագիրը, երրորդ եւ այլ եւ այլ։ Հիմա եկեք մի հետաքրքիր ֆենոմենից սկսենք, որը կոչվում է հիշողություն, վերջո տեսնելը, հետո հիշելու համար ասա գրվել, չէ՞, օրագիրը այսպիսի պատառիկային բանալի բառերով հետագայում հիշելու համար է։ Տեսեք, մի ամիս առաջ իմ լայնացավալ անձնական արխիվը վերադասավորելու ընթացքում գտա դպրոցական մի տետր, որ ամբողջությամբ գեղեցիկ ձեռագրով լցված էր տեքստով։ Այդ տեքստը 1996 թվականի սեպտեմբերի հայտնի դեպքերն էր Երևանը, երբ որ գիտեք, խորհրդանի շենքը մուտք գործեցին խմբերը, ցուցարարներ, հետո երեք օր ռազմական դրություն, եւ գեղեցիկ ձեռագրով գրված էր, սկսեցի կարդալ ծայրի ծայր։ Եվ գիտեք ով էր գրել այդ, 4 կուրսի ուսանող Հայկ Դեմոյանը։ Ես մոռացել էի, որ երկրորդ օրը որպես պատմաբան ինքս իմ վրա փորձ էի կատարել, ինչ ես որպես 4 կուրսի ուսանող ինչ տեսա, որտեվ ամեն այդ գործողությունները մինչև դուրս գալը, հետո մի քանի ռումբելին ոտի տակ նետեցին եւ այլ եւ այլ, որոշեցի որպես պատմաբան արձանագրել ինչ ես տեսա իրականում, եւ տեսեք այդ ընթացքում 28 տարվա մեջ ես արդեն մոռացել էի, որ ունեմ ականատեսի վկայություն գրված հետագայի համար, որ ես գրել էի ոչ թե ինձ համար, ես գրել էի ապագա պատմաբանի համար 96 թվականին դեռ, այսինքն մտածելով, որ 21 տարեկանում ես կօգնեմ ապագա պատմաբանին որպես ականատես, որ ինքը կարտա գոնե իմ տետրը, եւ մի քիչ հպարտացա այն Հայկ Դեմանը, որտեղ վերջում չէի տվել իմ եզրակացությունը, որը շատ բարդ է, եւ այսօր մենք այդ ֆենոմենի հետ առնչվում ենք, որն ենք մենք տեսնում, ինչ ենք մենք հիշում մեկ օր անց, ինչ ենք մոռանում մեկ օր անց, երեք օր անց արդեն ոչ մի բան համարյա կարող չհիշենք, եւ շատ անգամ զարմանում ենք, թե այս մարդը եղել, ասենք, վայ եղել է մեր երկրի այսիշ նախարարը կամ նախագահը, այս հիշողության ֆենոմենն է, եւ սա հետաքրքիր էր ինձ համար նաեւ որպես փորձառություն։ Հիմա եկեք գանք բուն թեմային, ես չեմ նայել լուսանկարին հատուկ, բայց եկեք այսպես պատկերացեք լուսանկարը, տեսնում եք, որ ինքը արված է շատ հապշտապ, այսինքն նույնիսկ լուսանկարվողները պահի տակ թեքվել են դեպի խցիկը, դա հասկանալի է ինչու է արվել, որովհետև այս այցը, որ կան գիտեմ, կիսագաղտնի է, եւ այստեղ հարց, թե ինչու պետք է լուսանկարը, ինչ է, որ այդ պահին ամենաանցանկալին դա լուսանկարվելն է, ես կանտրադառնամ նաեւ հետաքրքիր ֆենոմեն կա մեր իրականության մեջ, որը
պատմությունը շահադրելիս չենք անդրադառնում, ցավոք սրտի, եւ պատմությունը ռաֆինացված, զտված մակուր ենք մենք տալիս։ Դպրոցական դասագրքով, բուհական դասագրքով, ակադեմիական հատորներով, լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է, բայց թող այս չափի մեջ կմնանք։ Հիմա տեսեք ակնթարթը, երբ որ կոճակը սեղմվել է, իրենք դիրքավորված չեն եղել։ Այն ժամանակ հայտնի պահ էր, որ խցիկը որոշակի պահի պետք է երկար պահես, ռուսերեն ասում վիդերշկանա, որ պետք է երկար պահի այդ դատարից հետո, մինչև կադրը ստացվի, չէ՞։ Եվ բանավան այդտեղ արհեստական լուսավորություն չի եղել, սենյակ չի, կամերա չի։ Ենթադրվում է, որ Էջմիածնի կայարանում։ Այո, եւ պահի տակ լուսանկարիչն է ցանկացել, եւ իրենք թեկվել են ուղակի, որպեսզի լուսանկարվեն։ Հիմա արձանագրման համար է սա արվել, արձանագրման, որը գիտենք, որ հետո տպագրվել է, այս իրանց վերադառնալուց հետո է տպագրվել, հասկանալի է պատճառներով, անվտանգության։ Հիմա ում ենք տեսնում, տեսնում ենք լավ են մետրոպոլիայի կենտրոնի ինտելիգենցիայի, բառը շատ է օգտագործվում։ Իդեպ մի բան ասեմ, որ ժամանակին մամուլում տարածում, երբ որ տպագրվել է լուսանկարը, կողքից երկու ուրեմն խնունցը եւ անա չկան լուսանկարում, ուրեմն ռետուշվում։ Այո, Նիկոլայ Էլբաբոյանը չկա, լուսանկարը մի քիչ ավելի խոշորացված է եւ առավել շեշտադրված են Շիրվանզադեն եւ Թումանյանը, եւ հատուկ նաեւ նշված է գրական մեր աստղերը, որպես խորագիր է դրված լուսանկարին։ Եվ այստեղ տեսնում ենք մենք պայմանական ասած առաքյալների, որոնք պետք է գնան ինչ որ առաքելություն իրականացնեն։ Տեսք երևում է լավ հագնված, տակ, իրենք գիտեն, որ լինելու է դժվարություններ, չի լինելու Թիֆլիսի, ասենք, նույն այդ սանիտարահիգենիկ պայմաններից, իրենք հոգեբանորեն նաև վստահաբար պատրաստվել են, ինչ կտեսնեն։ Չէ՞ որ գնում են պատերազմի դաշտ, իրենք տեսնում են գաղտականներ, դիակներ, եւ այդ նկարագրությունը կա, եւ իրենք հասկանում են, որ այդ որոշակի տրավմա է նաեւ վերելու իրենց մոտ, որովհետեւ մինչ այդ իրենք ապրել են խաղաղ կյանքով, սա էլ պետք է հասկանանք, որ իրենց աչքի առաջ չեն տեսել պատերազմի տեսարաններ, պատերազմի դաժանություններ։ Սա լուսանկարի պահով, հիմա գանք պատմություն եւ հիշողություն թեմային։ Եթե օրագիրը կարծում եմ շատ մեծ չի, 30 էջենտ ամենը, հստաբար Թումանյանի մոտ ծրագիր եղել ավելի բացել, հուշագրությունը ավելի վանել, բայց երևի թե ծանրաբեռնվածության, թե ժամանակի առումով դա չի ստացվել։ Հիմա պատկերացրեք մի պա, էլի փորձարկում անենք, որ Թումանյանը սա տեսնում է երազում, դա մի մղձավանջ է, այսինքն ինչ որ ինքը տեսել է, այդ անցումները, հակասությունները, մեկ մղձավանջ կլինի, երբ որ դուք կարտում եք, որովհետև մեր մոտ սկսում է գլխավոր հակասությունն ու բախումը, այն ինչ որ մենք գիտենք պատերազմի, հայ-ռուսականի, կամավորական շարժում, ամեն ինչ զտված, մակրված, դաստասված, այսինչ ժամին, այսինչ օրից տեղի ունեցավ, այսինչ ճակատամարտը, հաղթեցին փախան, այս կան գերի, այս կան եւ այլ, մենք տեսնում ենք, նույնիսկ մակրած զտված չի, մենք տեսնում ենք կմախք, կմախք, որը չի շարժվի, չի որևէ միսուարյուն տա։ Հա, այս պատմությունը, որ մեզ տրվել է, գալիս բախվում է իրական պատմության։ Իրականը ինչ որ տեսել է Թումանյանը, այստեղ էլ մեկ կարևոր բան։ Մոռացության պահը նաև հաշվի առեք, որովհետև 20 օրվա մեջ վստահաբար նա չի հիշի առաջի երկրորդ օրվա որոշ դրվագներ, եթե չի արձանագրել։ Հիմա ես ուզում շատ արշերտ բացել եմ, մեկ բառով է նշել։ Հիմա հարց, կարող է բաներ կար, որ Թումանյանը չի արձանագրել։ Դա էլ չէ պետք է ձոնենք, տեսեք, գնանք նաև այդ կետին, որ ինքը կարող է բաներ, չնայած բաներ կա, որ պետք է ենթադրել, որ նա չպետք է արձանագրեր։ Այսինքն, այնտեղ մենք գտնում ենք, որ կամավորները հանուն հայրենիքի եւ այլն, բայց այնտեղ տեսեք ինչ շարանա գնում։ Զենքի վերավաճառք, չգիտեմ, փախչում են, թալանին մասնակցել եւ այլն, եւ այլն։ Մենք խոսում ենք բաց, որտեղ դա գրելա Թումանյանը, մենք որևէ արգելանք այսօր չունենք խոսալու եւ քննարկելու։ Հիմա այն, ինչ որ մեզ մատուցել են վերջի տասնամյակների տարիներին, դա այն պատմությունը չի, եւ այստեղ, այսինքն, քարը մեզ վերցնում եմ եւ նետում եմ պատմաբանների բոստանը, ինչպես ասում են։
Այստեղ ոչ թե կեղծման ֆենոմենն է, այստեղ ոչ թե պատվերն է, կոնյուկտուրան է, ժամանակաշրջանն է, այստեղ ինձ համար ամենասարսափելին այն է, որ գիտակցված այդ շարունակումը, երբ որ սկզբնախնդիր ասում եմ մեկ բան, չէ՞ որ կար մի ժամանակ կար հատուկ գրքերի բաժին, որտեղ թողում էին միայն հատուկ մարդիկ գնային կարդան, ազգային գրադարանում, հիշում եք, որովհետև դուք չպետք է ճշմարտությունը իմանաք շատ բան, արխիվներում նույնպես այդ իրավիճակն է, շատերին չէին տա, կային վստահելի պատմաբաններ, որոնց եւ թույլատրվում էր, որտեղ նրանք գիտեին, թե ինչպիսի պատմություն պետք է գրել։ Հիմա այս մեր օրերին շատ են խոսում միֆերի, ապամիֆակացման եւ այլն եւ այլն։ Մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք պատերազմի դաժանություն։ Մենք տեսնում ենք անկանխատեսելիություն, երբ որ տեսնում եք, որ այն մարդիկ, որտեղ կոչված են, պետք է գնան այս առաքելությունը անելու, կոնկրետ հայ կամավորների մասին, նրանք տեսնում ենք, որ չեն կարող 100% անոց միատեսակ տեսնել հայ կամավորին։ Մենք տեսնում ենք այն ռուս զինվորը, որ ասում ենք ճակատը ռուս-թուրքական պատերազմ, նա չէր ցանկանում պատերազմել։ Եթե տեսեք մի նամակ, որը իմ ընկերոջ հավաքածուի մեջ է, Կարսից գրում է ծնողներին, ցենզուրայով չի անցել։ 15 թվին ռուսերեն գրում, ասում է, «Էս Կարսը այնքան սառը տեղ է, зачем мы колотим турок? Зачем за эти земли? Даже син երկիրա, ցուրտ բան, դրա համար են չենք փետն առած ընկել ենք թուրքերի հետևից»։ Եվ այստեղ երևում է այդ տրամադրություններն է, չէ՞, զորքի տրամադրությունը մեկ նամակի միջոցով է ցույց տալիս, որ չէին ցանկանում մարտի բռնվել եւ այլ։ Մինչև իհարկե գալիս է դեկտեմբերյան Սարիղամիշյան կատաստրոֆը, որտեղ իրենք հետ են գալիս նոյեմբերի վերջերին, արդեն վերջին տողը, ես անցնում եմ առաջ, վերջին տողով արդեն դեռ Թումանյանին չգիտեմ, որ Սարիղամիշը համարյա անգնելու է, որտեղ երրորդ բանակը մոտենում է ընդհանուր մինչև Սարիղամիշի մատույցներին, բայց հետո տեղ ունենում հայտնի կատաստրոֆան, ձմեռը, Սարիղամիշի հաշվարկված չէ, մեկ երրորդը թուրքական երրորդ բանակի ուղղակի սարճում է, մեծ մասը արաբներ էին, հայերը փախնում են, հանձնվում են, իհարկե հայերի մեծ մասին աքսորում են Սիբիր, եթե գիտեք Անդրանիկ Վաշտը Սիբիրյան, երկար ժամանակ հայերը չէին կարող համոզել, որ սրանք ճիշտ է, թուրքահայ են, թուրքական բանակում են, բայց հայ են, ուզում են գալ, եւ հարյուրավոր այդպիսի մեր զինվորներ աքսորվեցին Սիբիր, որպես թուրքական բանակի զինվորներ։ Հիմա հետաշկին մի դրվակ, հիմա պատարիկներ եմ ես վերցնում ըշագրությունից։ Կամավորական շարժման հենց սկզբում լինում է գաղափար ուղակել Ահաբեկիչ եւ Ահաբեկել Էմվերին, որը չի ողջում։ Հիմա տեսեք, այս վերջերս լուր, այսպես պատտվեց, ոչ պրոֆեսիոնալ բանի կողմից պատմաբանի, որ Էմվերը միգուցե եւ եղել է ռուսական հատուկ ծառայությունների համար աշխատող, սպեկուլյացիա չեմ ունում ուզում անել, բայց ուզեցի հնչեցնել, որովհետև այս վերջերս ռուս պատմաբան հրապարակախոս Տարասովը խոսեց այդ մասին, եթե հիշում եք։ Այստեղ մենք տեսնում ենք մի բան, հարց լուծելու, այսինքն զինվորական նախարարին, իսկ հայերը այդպեսի հնարավորություն ունեն։ Գիտեք, ինչքան զինվորական եւ սպաներ կան թուրքական բանակում, ինչքան մարդ կար մոտ էին Էմվերին եւ դա կարող էր անել։ Էլ չասեմ, որ Էմվերին ով փրկեց Սարիղամիշի մատուցում, այս զրումցի հայ սպան։ Գերեվարվելուց հայը փրկեց, որովհետեւ պատմությունը լրիվ ուրիշ ընթացք ունենա, եթե այդ դիպատը չլներ։ Հետաշկի դրվագ երկուս։ Գնում են մտավորականներ, տեսնում են ամենասարսափելի բանները, յուղերի թալան, մեկը մյուսին է թալանում, մեկը մյուսի տունն է մտնում, ասում է, սա իմ տունն է, դա պարզ մը լրիվ ուրիշի տունն է, պատերազմը իր ամբողջ այլանդակ դեմքով տեսնում ենք, բռնաբարությունների շարան, մի կոմից, մյուս կոմից եւ այլն, գտության քույրեր, որոնք տրվում են ամենքին, Թումանյանի բառերը։ Իսկ մենք լուսանկարը, երբ որ տեսնում ենք, գտության քույրեր, դրական է, չէ՞, լիցքը, աղջիկները այդ տարիներին ինչպես են եկել այդ լազարետներում, այդ բանով եւ այլն, բայց դուք տեսնում եք հակառակ պատմությունը, հակառակ պատմություն կամ գոնե պատմության մի մասը, որը մենք չգիտենք, օրինակ գիտեք, որ Տոլստոյի աղջիկը եղել է հենց այստեղ եւ ուշերը որպեր է փրկել Ալեքսանդր Տոլստոյանը, ինքը եղել է գտության քույր, հիմա չեմ ուզում այդ կատեգորիայի մեջ դասեմ, բայց իր հուշերում դուք չեք տեսնի այդպիսի բան, դուք չեք տեսնի, բայց վստահաբար, եթե այս մարդիկ գրում են, իրենք էլ են տեսել, անցել այդ ամենով, երկու հատոր աշխատանք ունի Կովկասյան ճակատի հետ կապված։ Հիմա հուշագրության այս 30-րդ ժամից ամենամիամիտ, ամենապարզ
միտքը, որը հնչում է եւ կարմիր թելի պես գնում է, դա ինտելիգենցիա բառն է։ Այսօր էլ չէ, հիշում են ուրա մտավորականությունը եւ այլն։ Տեսեք, կլիշեն այն ժամանակ դեռ կար։ Կլիշեն սովետական չի նույնիսկ։ Եվ մի հետաշկիր բառ կա, ասում է, այս երկիրը ֆիզիկականով հնարավոր չի, միայն կարելի է կուլտուրական ձևով պահել։ Համարում եմ միամտություն այդ պատերազմի, այդ ամեն ինչին, որ տեսնում են, ի վերջո գնում են մտավորական, ուսյալ մարդի, կրթված, միջավայրի, բարեկրթության որոշակի կանոններին տիրապետող մարդիկ եւ գտնում են, որ պետք է ամեն գյուղից մի ինտելիգենցիայի ներկայացուցիչ։ Որն է այդ ինտելիգենցիան։ Իրանք չգիտեն, իրովդեւ իրանք արևելահայ կլիշեն բերել են, ուզում են արևմտահայ աշխարհ, որը այդ բանը չգիտի ինչ է, որովհետև ինտելիգենցիա հասկացությունը լավագույն դեպքում սկսում էր վերջանում էր գյուղի, ասենք, քահանայով կամ սարկավակով, որտեղ ուրիշները չկար, բայց սրան հագդիր մեկ ուրիշ դրվագել կա, շատ հետաքրքիր, երբ որ գյուղերից մեկում Թումանյանը գրում է, որ կրթված եւ ուսյալ են ամբողջ գյուղը, այդպեսի կատեգորիա չկա, ամբողջ գյուղը ուսյալ, եւ ցույց է տալիս, որ աղջիկները դուրը բացում են եւ ցույց են տալիս գրքեր, գրքեր են ցույց տալիս, իր գրքերը նաեւ, իր գրքերը, որ ցույց տան, որ կարդացած են, այդ բառը տատիկներն են օգտագործում, կարդացած, այսինքն գիր կարդալ գիտի։ Եվ այստեղ գալիս ենք ժամանակի մի ֆենոմեն, լուսանկարների մասին խոսեցինք, հին լուսանկարները, եթե հիշեք, հատկապես աղջիկների պարագայում կար, որ գիրք են ձեռքերը պահում, դա ցուցիչն էր, որ կամ սովորում են, կամ ուսյալ են, այդ գիրքը շատ կարևոր է, եւ այստեղ մենք տեսնում ենք նաեւ այդ դրվագը գալով ամփոփիչ մի ձևակերպմանը, տեսեք, արևելահայ աշխարհի մտավորական շրջանակներից 4 հոգի իրենց պատկերացումներով աշխարհի բարության տերևս, աշխարհակարգի մտնում են պատերազմական թողուբոյի մեջ, տեսնում են այդ ամեն ինչ դաժանությունը, բանակցող են նաև հանդես գալիս։ Թումանյանի պարզ միամտությունը, եթե այսօր տեքստը դիտարկենք այդ պոլիտկորեկտության այդ կանոնով վերցնենք, որևէ քննություն չի բռնում, որտեղ ինքը ամեն մի ազգին նույնիսկ հիշատակում է վրացին, այսպես է ասում, ինչու է օսը ղեկավար, զորքի այս մեկը այսպիսին է, կազակներից մի մասը հայ գյուղացիներին բռնաբարում էին կանանց, խորուրջները ոչ, խորուրջները սիբիրյակներն էին։ Այսինքն այնքան շերտեր կա այս 30 էջի մեջ, որը լրի մեր պատկերացումը կամավորական շարժման, ռուս-թուրքական այդ ռազմաճակատի առաջին համաշխարհայինի ուղղակի պայթեցնում է։ Եթե մենք առաջ գնանք, որովհետև այնտեղ ունեցվածքի բաժանում, վերաբաժանում եւ այլն, ինչու զինաթափվեց կամավորական ջոկատը, երբ որ նա ուղղակի դա տեգի ծայրն էր ռուսական բանակի, բոլոր տեղանքին լավ քաջատեգյակ լինելով, իրենք էին, որ առաջինը եւ ճակատամարտերը միշտ հաջող ելքը հոգուտ ռուսական զորքի իրենց շնորհիվ էր, դիլմանը հիշենք եւ այլն, բայց դրա պատասխանը մենք տեսնում ենք հուշագրության առաջին մասում, երբ որ ավտոնոմիստներ հայտնի տերմինն է, հիշում եք, մենք էքստրեմիստ էինք, չգիտեմ, սեպարատիստներ, հետո դասանք, այն ժամանակվա կլիշեն էլի գալիս է սովետական իրականություն։ Եվ այսպես վերջերս պարզվել է, որ նույնիսկ հայկական ռադիոյի արմատները գալիս է ցարական շրջանից, արմյանսկի յումորի հատուկ հասկացություն է եղել ցարական Ռուսաստանում, եւ երկու հատ բացիկ գնեցի պատերազմի թեմայով էր, որով ռուսական կողմը ծանակում էր Սուլթանին եւ Վիլհելմ II-ին, բայց շարքը բացիկների կոչվում էր արմյանսկի յումոր։ Ուրեմն շատ բան, երբ որ մեզ թվում է, որ մեր սերունդը սովետական տարիներ, բայց իրականում արմատները ընդդերից է գալիս։ Հիմա տեսեք, ռուսական բանակի սպայակազմի եւ քաղաքական ղեկավարության մեջ ավտոնոմիստներ, այսինքն այն ակնկալիքը, որ կամավորական ջոկատները ինչու էին հավակագրվում, ի վերջո ոգևորման նաև գործոնը պետք է հաշվի առնել, Նիկոլայ II-ի նամակներ կաթողիկոսին, որով կոչ արվեց, ի վերջո կայսրությունը, նրա համար է կայսրություն, որ բոլոր ռեսուրսները պետք է օգտագործի, ցանկացած բայի օգտագործված ռեսուրսներն ա կծախի, կվատնի կամ չեգալ կհամարի անչոր դու արես, որտեղ դա կայսրություն է, ունի բազմա դեմ շահեր եւ բազմաշերտ շահեր։ Հիմա այս ավտոնոմիստները արդեն պիտակ են, որովհետև երբ որ դու եկել ես ռուսական բանակի համար կռվելու ինչ որ նպատակի, բայց դու ունես յենթա նպատակ, դա չի ընդունվում, դա դուրս է մղում,
որտեւ ավտոնոմիսը դա բացասական պիտակ է, որ դուք հա դուք ուզում եք ինքնավարություն, բայց հետո էլ կարող պետություն ուզեք։ Էխոները, արձագանքները կան մեր օրեր երևի, եւ հիշեցնեմ, որ սարսափելի են դրվագները, որ Թումանյան իհարկե չտեսավ, դա Վանի նահանջներ 15 թվականին, մասին, հետո արդեն եղավ նահանջ գրած։ Եվ հետո կա նաև մի փաստաթուղթ, որը շշմեցուցիչ է, դրա մասին չի գրվում դասագրքերում, դա 1916 թվականին հատուկ օրենք ընդունվեց ռուսական կառավարության կողմից, որով արգելվում էր բոլոր արևմտահայերին վերադառնալ հայրենիք եւ իրենց ինչքի եւ գույքի տեր դառնալ։ Դա համարվում էր կայսրության սեպականությունը։ Բայց սա դեռ դասադերս սկիզբն է, 14 թիվ առաջին ամիսներն է պատերազմի, գնում են հայ մտավորականներ, տեսնում եւ արձանագրում են պատերազմի դաժան եւ այլանդակ բազմադեմությունը։ Երբ որ մենք տեսնում ենք պատերազմ, մտածում ենք, որ կա այս սրան սպանումն է, նաեւ պաշտպանումն իվան, բայց իրականում այստեղ ամեն ինչ խճողված է։ Սրանով պետք է նաեւ լինի պատմաբանի աշխատանքի բարդությունը, որ 100%-անից օբյեկտիվ չի կարող լինի, բայց իրականում ներկայացնի այն, ինչ որ կա։ Իրականում սա լրջագույն խնդիր է մեզանում, երբ որ պատմությունը, երկու խնդիր ունենք. պատմությունը գիտակցված ոչ ճիշտ մատուցելը եւ ոչ պատմաբանների եւ քաղաքական գործիչների պատմաբան հանդես գալը։ Այստեղ ես արգելակները սեղմում եմ, մի կերպ կանգնում եմ, որ առաջ չգնամ, փոխանցեմ նորից Աննին։ Շնորհակալություն։ Եթե նորից այսպես վերադառնանք Թումանյանին որպես գործչի, որ հայտնվել էր այս խմբում, ինչու պիտի լիներ Թումանյանը այս գախնի կամ կիսագախնի, որովհետև ամեն դեպքում ժամանակի մամուլը որոշ արձագանքներ տվեց այս խմբի մեկնման մասին, տվել էր, բայց նպատակներն էին այլ կերպ նշել, թե ինչու է մեկնում ազնախումբը, եւ որոշների դեպքում անուններն են կիսատ գրում, այսինքն հոգեվորականների անունները գրում են, գրական գործիչների անունները չեն տալիս, այսինքն մամուլը այդ ժամանակ շատ տարբեր է։ Շատ պարզ մի բան, որովհետև 12 թվականին, երբ որ ձևավորվեց ուրեմն ազգային բյուրոն, արդեն Թումանյանը այս ազգային բյուրոյի անդամ էր։ Եվ արդեն 14 թվականին, երբ որ ձևավորվեց պատերազմից վնասվածների օգնության կոմիտեն, Թումանյանը նորից այս կոմիտեի անդամ էր։ Այսինքն, իսկապես Թումանյանը իրադարձությունների կիզակետում էր հայտնվել, նաև ի պաշտոն է, այսպես ասած, իր գործունեության բնույթից ելնելով, եւ նախաձեռնողը այս խմբի դեպի ռազմաճակատ մեկնելու կաթողիկոսին էր, Գևորգ 5-րդին, որովհետեւ արդեն ծայրահեղ աստիճանի էին հասել մամուլը, հատկապես ռուսական մամուլը, ժամանակի Կովկասկայա Սլովան հեղեղված էր հայ կամավորականների նկատմամբ այդ բացասական վերաբերմունքով, որ գնացել ենք, մենք այնտեղ իրենց ենք ուզում փրկել, իրենց ենք պաշտպանում, բայց իրենք հակառակը հարձակումներ են ունենում եւ թալանում են զորքին եւ այլն, եւ այստեղ ուղղակի շատ այնպես չէր, որ կաթողիկոսը կամ հայ այսպես գիտակից զանգվածը չէր հասկանում, որ դրանք կեղծ իրողություններ են, կեղծ մամուլը, կեղծ լրացություն է տարածում, բայց խնդիր կար նաև ամեն դեպքում լինելու ենտեղ, և ձևակերպումն այնպես էր, որ գնում են հայ զորքին ոգևորելու և օրհնություն տանելու, կաթողիկոսի օրհնությունը տանելու։ Այս օրերի իրադարձությունների, այս նկարագրությունների երկու ականատեսի, եթե դիտարկենք, որովհետև Շիրվանզադեն էլ ունի թողած պատերազմի այդ ընթացքից իր արձագանքները, եւ ավելին ասեմ, Շիրվանզադեն մի քիչ էլ այսպես առաջ էր ընկել, ինքը հենց այնտեղից որոշակի փոքրիկ այսպես ինտերվյուների նման նյութեր էր պատրաստում եւ ուղարկում էր տպագրության, բայց այդ նյութերը տպագրվում էին ըստ ցանկության, այսինքն թե ինչպես հարմար կգտնեն եւ ինչպես նպատակարմար։ Ես ուզում եմ այդ մասին Թումանյանը իդեպ իր օրագրության մեջ արդեն 1-2 արձագանքից հետո ինքը թողել է այդ բանը, թե ինչպես են վերաբերմունք ունեցել, ուզում եմ իր օրագրային գրառումից մեջ բերում անել, ասում եմ
Հայկական հարցի մասին ինչ որ գրում է Կավկաս Կոյսլովն, կրճատում է կարևոր կետերը եւ հանում։ Խմբագիրը հերագրում է. Ամեն ինչ ասում է մեզ հետաքրքրում է բացի դրուժինիկներից։ Եվ խմբերի մասին չի ուզում տպագրել, այսինքն հայ կամավորական խմբերի մասին տեղեկությունները չի ուզում տպագրել։ Իսկ Շիրվանի հետ Դոլուխանով նապսպրում է, թե խմբերի մասին մի գրեք, որովհետև վնաս կբերի հայկական հարցին, գրգռում է ռուսներին։ Ես ուզում եմ այստեղ մենք նաև խոսենք մեր կամավորական ջոկատներից 4 ղեկավարների եւ կենտրոնական կայանի հետ իրենց համագործակցության մասին մի քիչ, թե ինչպես էին Բալկանյան պատերազմում հաղթանակած նաև, հա, մեր առաջնորդները, երբ որ եկան եւ արդեն ռուս-թուրքական այս պատերազմում հայ կամավորական ջոկատների ղեկավարներ եղան, եւ ինչպես էր իրենց կապը կենտրոնականի հետ, հիմնականում բնականաբար Թիֆլիս, Ալեքսանդր Խատիսյան եւ այլ։ Մի քիչ էլ պատմական այս հատվածում փորձենք բացել, որպեսզի Թումանյանից ելի հատվածներ կկարդա, մի քիչ ավելի հասկանալի լինեն մեզ։ Իրականում ես պետք է խոստովանեմ, որպես պրոֆեսիոնալ պատմվան, այն շրջանը, որը իմը չի խորությամբ ուսումնասիրելու, ես միանգամից եմ խոստովանում, որ դա իմը չի, բայց ես ընդհանուր համատեքստը կարող եմ ներկայացնել։ Ընդհանուր համատեքստը հասկանալու համար պետք է գնանք մի քանի տարի հետ, 14 թվականի պատերազմ, բայց հիշենք, որ Կովկասում երկու խոշոր տեղի ունեցած իրադարձություններ էին, որոնք չէին կարող ընդհանուր մտայնությունների վրա ներազդել եւ չէին կարող դրանք անհետևանք մնալ։ Դա 1956 թվականի հայ-թաթարական բախումներն էին, որտեղ ակնհայտ էր, որ թաթար խավարամիտ տարը, սա Վորոնցով Դաշկովի հաշվետվությունից կայսրին ուղված ես ասում եմ, որ անկիրթ եւ անգրագետ այդ զանգվածը հեշտ տրվում է, բորբոքվում է եւ սկսում է ամեն ինչ կոտորել եւ ջարդել։ Դա ուղղորդված էր, հասկանալի որ Ռուսաստանում տեղ ունեցող այդ հեղափոխական գործողություններ 1905 թվականին, հիշում ենք մենք այդ իրադարձությունները, Կովկասը շեղելու, հեղափոխական բաներից շեղելու համար ստեղծվեց մինչ համայնքային, ինչպես ասում է, ժամանակի մամուլը եւ գրականությունը, բախումներ։ Բախումները սկսվեցին Բաքվից, գիտեք, սպանվեց մի թաթար հանցագործ, որի ուղեկցող զինվորը այդ հայեր, փախուստի ժամանակ սպանեց եւ դա դարձավ կայծը։ Չեն կարող համատություններ չանել նաեւ Սումգայիթյան իրադարձությունների հետ։ Ձեռագիրը նույնն է։ Ուրեմն 1905-6 թվականի հայ-թաթարական բախումներ, Բաքու, Գանձակ, Շուշի, Երևան, Նախիջևան, Թիվլիս, նույնիսկ Թիվլիսում ամբողջական թաղերը պայթացրեցին այդ շրջանում։ Եվ այդ բախումների հետ կապված նաև եղավ Թիվլիսի քաղաքապետանի հայտնի իրադարձությունները, հիշում եք, երբ որ գնդակը հարեցին կազակները, մեծ թվով հայեր զոհվեցին, մինչև այլ շենքի միջից բամբուշները դուրս է գալիս։ Եվ հաջորդը դա դաշնակցության գործն էր, որով նաև 8-9 թվականին սակայն կարևոր իրադարձություններ էին, որոնք ընդամենը մի քանի տարի են բաժանում պատերազմից, եւ տեսեք, այս իրադարձությունները, երբ որ հայ մտավորականության մեծ մասը անցնում է ցարական այդ ախրանկայով, բոլորը ձերբակալվում են կամ աքսորվում են, դրանից առաջ տեսնում ենք բախումներ, որտեղ զոհեր եւ նյութական մեծ կորուստ է տեղի ունենում, այսինքն անվտանգության խնդիր պետք է որ լիներ, չէ՞, հայերի շրջանում։ Առաջինը, երբ որ գույքը եւ ինչքը թալանվում է, ոչնչացվում է, ընդ որում ասեմ, սարսափելի իրադարձություններ տեղի ունեցան նաեւ Արցախում, երբ որ կազակական ամբողջ ջոկատներ բռնաբարել են ամբողջական գյուղեր Արցախում։ Դրա մասին չգիտենք, չէ՞, այդ երբ որ ասեմ, լուսանկարներ կան, որոնք հայտնաբերված են, բայց հարաբերական չէ։ 1905 թվականի մասին եմ ես խոսում։ 1907-8 թվականի դաշնակցության գործ, եւ գալիս է ընդամենը 7 տարի անց, պետք է որ մոռանեն, իհարկե ոչ, բայց տեսեք ամբողջ այդ ինդուստրիան քարոշչական, որը հա փրկությունը պետք է գա, եւ դա բնական է, որ ռուսական կայսրությունը չէր կարող չօգտվել հայկական տարի, այսպես ասենք, ոչ թե ծառայություններից, այլ հնարավորություններից, որտեղ այդ ծառայություն բառը լավ չի, նրանց պետք է օգտագործեին, պետք է օգտագործեն, դրա համար տվեցին դրամական միջոցներ, դրա համար ամենակարևոր ռեսուրս անձը, բանալի անձը, դա
գիտենք, դա Թիֆլիսի քաղաքապետն էր, Ալեքսանդր Խատիսով Խատիսյանը, որը առանցքային դեմքերից մեկն էր այս գործընթացը կազմակերպելու, վստահված անձն էր շտաբի Կովկասյան բանակի, նա էր դիմավորում կայսրին, 14 թվականին Նիկոլայ առաջինը մի պա եկավ, Թիֆլիսել եկավ այստեղ, դրոյին այդ ժամանակ տվեց Գյորգևյան խաչը, ուրեմն կայսրությունը պարտադիր պետք է ոգևորեր, եւ այդ նամակ դրա մասսայականացում հայկական մամուլում, ռուսական մամուլում, այնքան պետք է մոբիլիզացիան, հատուկ իրենց երկխոսությունը տևական, եւ սա չտեսնված բան էր, այն կայսրությունը, որը հրահրում էր բախումներ, այն կայսրությունը, որը հայ մտավորականությանը ճնշում էր, այն կայսրությունն էր, որտեղ սամանի վրա, տեսեք, քանի խմբեր տապալվեցին եւ գնդակահարվեցին, հիշում եք լուսանկարները, կազակները կանգնած եւ մեր հայ ֆիդայինները, որոնք ուզում էին երգիր անցնեին, սրանք էին ամբողջ միջավայրը, որը պետք է բերեր ինչ ոգևորություն, ես չեմ կարծում, որ այդպեսի մեծ ոգևորություն է եղել, բայց էլի գանք մաքուր պատմությանը, համեմատաբար մաքուր պատմության, մենք դեռ չգիտենք, հաշվառում չեն կարել, թե ովքեր էին կամավորագրվել, դաժան բան եմ հիմա ասում, տվերն էլ են, չէ՞ տատամ, տարբեր են, որովհետև նրանց մեջ տեսնում ենք մարդիկ, ովքեր հետ են գնում, մի մասը հիվանդանում է, հետ է գնում եւ այլն, դուք հիմա պատկերացրեք Թիֆլիսի, Երևանի, Ալեքսանդրապոլի, չեմ ասում կինդոները կամ լոթիները, բայց մենք ամեն մեկի հոգեբանությանը, հոգեբանական նկարագիրը մինչև չենք գնացել հասկանանք ով էր եւ ինչ նպատակ ուներ, եւ արդյոք այս մարդը զենքը վերցրել էր ինչ նպատակով, գնա Թուրք սպանի, Քուրդ սպանի, թալանանի, որովհետև դա էլ կա արդյունքը, հաստատ ես ուրեմն տանում, սպեկուլյացիա չեմ արում, եկեք վերադառնանք բոլորը այստեղ, մեծ մասը ինձ թվում է, մեծ մասը հիշում է 1990 թվականը, հիշում եք Նիվաների գողություն եւ այլ եւ այլ, այդ մարդիկ զենք ունեին, չէ՞, հա, եւ մի բան եւ պետք է ասեմ, որը երեք մտավորականի հուշեր եմ ես ճշտել, ինձ թվում է դա ուղղակի մանիպուլյացիա էր, բայց 1919-20 թվականին Երևանում նույն վիճակն էր, այն մաուզերիստների պատմությունը, ես երեք հուշագրություն եմ նայել եւ շախատունիներ են ժամանակ Երևանի պարետը, երբ որ հանդիպում է Համո Բեկնազարյանին, դերասան են, չէ, երկուսն են, ասում է չես պատկերացնում, այդ պայն կրակում են շահատունու վրա, ասում է ես պետք է զոհվեի երեք, որովհետև խրփխմած, հարբած գալիս են, ինչ ուզում ամ, նույն այդ Մաուզերը 90 թվականին, եկեք բաց խոսենք, հա, ես ոչ քաղաքական կուսակցության անդամ եմ եղել, ոչ կուսակցության անդամ եմ եւ բարեբախտաբար չեմ էլ լինի, բայց երբ որ մենք ճշմարտությունը թաքցնում ենք, մենք շատ վատ ռումբ ենք դնում մեր իսկ տակը, այդ շետերը մինչև չմաքրենք, ըստ որ Մակրոնը պետք է ունենա մասնագիտացում, ամեն մարդ ինչ պաշտոնյալ զբաղեցնելու, չպետք է հավակնի պատմություն մատուցի եւ պատմություն վերանայի, հա, որովհետեւ վերջը ամեն ինչ վերջանում է կոմիսիայով, չէ՞, հանձնաժողով են ստեղծում, որ այդ հարցը չբացահայտ, մեր մոտ այդի նստածը, մեր մոտ դեռ գաղտնիության ռեժիմով ենք, շատ բաների շուրջ գաղտնիություն ենք անում, այ ամենամեծ գաղտնիկը կարծես թե ամենակարևոր բանը, չէ, կամավորական երկրի ազատագրում բան, անուններ ենք տեսնում, Վարդան, Անդրանիկ, Համազասպ, Քերի, դրվակ կա հետաշկիր, որ ասում է աֆիցերները ծիծաղում են, հա, Քերի, որովհետև զինվորական չեն, որպես այդպեսին, որպես զինվորական, գնդացրի ձայնը թնդանոցի ձայնի չէին տարբերում, տեղաշարժի իմաստը չէին հասկանում եւ այլ, այսինքն էլ շատ հետաքրքիր պատառիկներ, որ Թումանյանը շատ նուրբ ձևով են կան, բանաստեղծը, այդ իր նրբությունը, իր ականջի եւ աչքի սրությունը հենց դա է, որ արձանագրելը մեր համար այս թանգարժեք պատարիկներ են սրանք իրականում, գալով այդ կամավորականների բանին, մենք չգիտենք ինչ շերտեր են գնացել, նպատակ իրանց ինչ ա եղել, իրականում հաջողվել է այն հունդը ցանել, որ պետք է ազատագրենք եւ այլն, գնացել է արեմտա հայի բանի համար, ես ուզում եմ, որ մենք ճիշտ պատմությունը հասկանանք, մի հետ աշկի դրվակ ասեմ, Թիֆլիսի, գիտեք, հարուստ, շատ հարուստ կեկելները եւ այլն, մի հետ աշկի դրվակ կա Վարանդյանի մոտ է, երբ որ Սադախլոյի թուրքերը գալիս են Թիֆլիս,
որպեսի հատուցեն Թիֆլիսում լավ ջարդ կերան, ցադախլոյի թուրքեր եկան, որ Թիֆլիսի հավիտյանը պատժեն։ 1905 թվական կայսրությունը կազակական զորքերը կանգնացին։ Բայց այդ ժամանակ եկան ֆիդայիներ արևմտյան Հայաստանից։ Հետաքրքիր է, եւ Վանդայի մոտ մեկ տող կասում է, արևմտահայ մեր աղբրիկները եկան մեզ փրկելու։ Եւ ֆիդայիները ովքեր երկրից էին եկել, իրականում եկան լավ կռվեցին, հենց Թիֆլիսի հայերին պաշտպանեցին։ Հիմա այս հատվածում տեսեք, արևելահայերը կար այդ մտայնությունը, որ պիտի գնային եւ արևմտյան Հայաստանը ազատագրեին։ Մինչեւ մենք չիմանանք այս կամավորական ջոկատների ցանկով ովքեր էին իրենք, մեկը կաո դարպին լինի, մեկը կինտոր լինի, մրկավաճառ լինի եւ այլն։ 90 թվականին հիշում եք, ինչ զանգված նա մտավ հայնասիրական։ Բայց այդտեղ կար նաև ազնիվ մեծ զանգված, գաղափարական, գիտակից զանգված կար։ Հիմա մենք ուզում ենք, որ այստեղ տեսնում ենք կամավորականներ եւ տեսնում ենք Շարան, որը հենց Թումանյանն է արձանագրում։ Բայց Թումանյանի ինտելիգենցիա բառը, որով նա ուզում է տա այդ իրավունքը, այդ հողը պահելու, պաշտպանելու, փրկելու ի վերջո, ֆիզիկապես ասում չի լինում, կուլտուրական ձևով գյուղերում ինտելիգենցիա հավաքելով կարելի է միամիտ բանաստեղծական հոգի։ Հիմա գալով կազմակերպանը, դրանք շատ չորս տվյալներ են, ֆինանսական, ֆինանսները շատ հետաքրքիր, ինչպես էր դա կառավարվում, չէ՞։ Մենք էլ ենք հիշում, ինչպեսի ֆինանսներ էին հավաքվում, ինչ մեթոդներով։ Այն ժամանակ հայտնի ձևեր կար ֆինանսներ հավաքելու, չէ՞ի՞ր մուծվում, ընդհանուր գանձարկը սպանում էին մեծահարուստների դեպքում հատկապես։ Սա է պատմությունը իր բոլոր դրսևորումներով։ Մենք դրել ենք միապաղաղ մի մատրիցայի մեջ, դրանով ուզում ենք սերունդներ կրտել։ Հիմա մեր նախադասությունը հարցին, ես մի բան եի ուզում, այստեղ որ Նիկոլայի Քրտի Կովկաս եկած, այսինքն Թիֆլիս եւ այլն եկած երկու արձանագրություն, երբ որ վերադառնում են եւ Թումանյանն ու Շիրվանզադեն կաթողիկոսի հետ հանդիպում են, ես ուզում եմ համեմատական զուտ ասել, թե յուրաքանչյուրը ինչպես է կաթողիկոսի դրամատրությունը այդ հանդիպումից հետո արձանագրել։ Թումանյանը գրում է, ասում է, երեք կաթողիկոսի հետ մի քանի կայարան անցանք, արդեն վերադարձից հետո է, արդեն դեկտեմբեր ամսին է սա, ասում է, լավ տրամադրության տակ էր ու կայսրից հուսադրված։ Եվ սրան զուգահեռ, երբ որ նույն օրվա նույն արձանագրությունը տեսնում ենք Շիրվանզադեի մոտ, ինքը գրում է, կաթողիկոսը սքանչացած էր կայսեր վերին աստիճանի պարս և սիրալիր ընդունելությունից։ Այս իդեպ ինչ որ մի ժամանակ կլինի, որ այս հուշերի համեմատությունը կտանք սուտ անձերի տարբերության եւ այդ ընկալումների համար, եւ որպես իլերում են, որովհետեւ հատվածներով խոսում ես, կուզեմ ինչ որ բաներ նաեւ օրագրից, որ խոսքը հիմնավորելու լինի, որ Թումանյանը, այո, որոշ դեպքերում, ամեն դեպքում իր էության պոետ լինելով, ինքը պիտի այդ իրականությանը երբեմն նայեր պոտենցիալ հետագա ստեղծագործողի, ում համար դա պիտի լիներ նյութ, հավաքչական աշխատանք, այլբանե թե դա ինչ ժանրի կամ ինչ դրսևորում կունենար, եւ Թումանյանը, որ ի սկզբանե նաեւ բանը հավաք էր, որպես այդպիսին, այս օրագրությունը ձեռք չի մնացել այդ տեսակ շեշտադրումներից, այսինքն Թումանյանը այնքան թե շատ թեթև հատվածում, որտեղ որ մի քիչ անհոգության վարկյաններ են եղել, ինքը փորձել է նաև ժողովրդական պատմություններ կամ հուշարձաների մասին պատմություններ եւ այլն իր օրագրում արձանագրել, իսկապես օրագրությունը բազմաշերտ է, այսինքն իրեն տարբեր դիտանկյուններից կարող ենք նայել։ Ես հիմա կխնդրեմ մի նկար կա, այս նայենք, որը որ բացիկ է, Թումանյանի անձնական հավաքածուից է, հին Բայազետի բերդն է, երբ որ ինքը Բայազետում է եղել, սա Թումանյանի անձնական հավաքածուից է, եւ հին Բայազետի այս բերդի հետ կապված Թումանյանը, երբ որ Բայազետում են արձանագրություն ունի կազմած, ասում է, Բայազետի բերդը շինել է Վանեցի Ավետիս անունով վարպետը։ Շինելուց հետո աջ կուռը կտրում են, որ էլ նրա նմանը չշինի։ Եվ հիրավի սքանչելի շինություն է մի արևելյան գեղեցկուի, որի հետ կապված են այնքան աղետալի պատմություններ,
որի ամեն կողմից այնքան գնդակների ռումբերի հետքերը մնում են ընդմիշտ, խենթի վտակն ու աղբյուրը։ Որոշ թումանյանագետներ այս խենթի վտակը կապում են ռաֆու խենթի հետ, բայց որքան հետազոտություններ չկան, գուցե իսկապես ռաֆին իր խենթի վեպում ունի այս տեսակ տարածքի նկարագրություն, չի բացառում։ Այս լուսանկարում հետաքրքրում է, այս լուսանկարի հետ կապված մի քանի հետաքրքիր հարցեր։ Նախ գլխավոր հարցը, արդյոք այս լուսանկարի հեղինակը Հումանյանն է, ես կասկածում եմ։ Ինքը չէ, սա բացիկ է, որը որ եղել է իր հավաքածուում ընդհանրապես։ Ինքը չէ, լուսանկարը չի արել։ Արևմտյան Հայաստանի տարբեր տեսարժան վայրերի շարք էր, որը Ամերիկայում լույս տեսավ 1922 թվականին։ Ես չեմ բացառում, որ մահվանից նույնիսկ 1-2 տարի առաջ ուղակի իրեն ձեռնարավոր են, որտեղ ձեռագիրը մի մեծ հավաքածուի տակի, դա լուսանկարիչ է աշխատել, պարզվում Թումանյանը չի զբաղվել։ Մի քիչ կասկածի մոտ էր, որտեղ նկարանվել է ձմռան ամիս, այսինքն այն ժամանակ, երբ որ ինքը ընտեղ էր։ Այստեղ մի կարևոր հարց է ինձ հուզում, Թումանյանը որ պետք է գնար, ասենք, 3 շաբաթ տևողությամբ այդ առաքելությունը իրականացնելու, ինքը նաև սիրում էր լուսանկարել, տանը, վերնա, տանը… Ոչ մի կադր չունի արած։ Ոչ մի կադր չի արձանագրել։ Ոչ մի կադր չունի։ Շատ հետաքրքիր է, ինչու, գաղտնիությունն է պատճառ եղել, տեսախցիկը չի տարել, հետի մարդիկ չեն դեմ եղել, որտեվ այդ տեսանները ցնցող պետք է լինեին բանաստեղծի համար, Թումանյանի համար, արձանագրելու համար, բայց եկեք ուրիշ բան մտածենք, տարել է, նկարել է, բայց չի կարողացել նկարել մեկ կողմի պատմությունը, հետևաբար կամ ոչնչացրել է, կամ չի ուզեցել դրանք հրապարակել, որովհետև այնտեղ մի պատմություն չի, այնտեղ բազմատեսակի պատմություն էր, և դա խանգարելու էր ընդհանուր մթնոլորտին, ընդհանուր ընկալմանը, պատերազմում ով ա չարը, ով ա բարին, այդ խցիկը լրիվ կոտրելու էր պատկերացումները, լրիվ են մամուլում ներկայացված այդ ոգևորությունները, հանդիպումները իրականում արձանագրելու էր, ինքը մի կողմանի դաժանություն չէր կարողանալու արձանագրել, հասկանում եք, եւ այդ տեսախցիկի բացակայությունը ինձ համար ուզիչ է, եւ որպես բանահավաք է այդտեղ ներկայանում ինքը, որտեղ մի քանի տեղ կարդացին ունիսկ ասացվածքներ երկու հազարամյակների մի ամբողջ հատվածներ, պատարիկներ ենք տեսնում, արկայությունը, բայց հետաշկին մի բան էլ է ասում Բայազետի Բերդի հետ կապած, ասում է ուրարտական շերտեր կան, այստեղ արդեն հնագետ Թումանյանին ես հայտնաբերեցի, որտեղ ինքը հստակ արդեն նայում է շարվածքից բանից, փորձում է գտնել, որ այսա ուրարտական շերտ, ու ճիշտ ասում է կառուցել է Վանեցի այսինչը, բայց դա ավանդույթն է, բայց մյուս կողմից ասում է գիտական բանն է, գնահատական է տալիս, որ ուրարտական շերտ ունի, եւ այդպես է Բայազետի Բերդը ունի իրոք ուրարտական բան։ Ինձ այս պատմության մեջ մեկ լուսանկար, որ իրենք չեն արել, Արարատի խմբագիրն է արել, բայց 4-ից գոնե մեկը պետք է խցիկ ունենար իրենց, գոնե տեսախցիկ, որովհետև գնում են միտեղ, որտեղ զգայացունց տեսարաններ պետք է լինի, զգայացունց, այդ պահին արդեն տեխնոլոգիական հնարավորությունը, այսինքն երավոտանի կամերաները չպետք է ծանր տանեին, դա ժամանակ անցել էր, կային արդեն փոքրիկ կամերաներ, ամերիկյան, գերմանական, եւ Թումանյանին դրանցից մեկն էր, ինձ համար հարցական է, թե ինչու դա չտարեց տեսողական արձանագրման գործիք որպես, թե որ սա թղթի վրա է արձանագրել, արագ-արագ նոթեր են երեկոյան օրվա վերջին, բայց մենք չենք տեսնում տեսախցիկի աշխատանք, որը շատ հետաքրքիր է։ Այո, եւ երկրորդ այցի ժամանակ էլ ինքը 15 թվականին էլ եղավ, մի քիչ ճանապարհը դեպի Վան էլ ինքը այդ շրջանում ասավ, բայց երկրորդ դեպքում էլ էլի արձանագրումներ չկան որպես այդպես։ Այո, երկրորդ դեպքի հետ կապած նաեւ պետք է ասեմ, որպես ցեղասպանության լուսանկարչական շարքը այսպես դասավորած, ստուգված, համակարգված այդ աշխատանքների մեջ ուղղակի մեր մոտ ուղղակի սարսափելի վիճակ է, մենք չգիտենք ո՞ր լուսանկարը կեղծ է, ո՞ր լուսանկարը որտեղ է արվել, այնքան խառնիճաղանջ էր, որ պետք է ասեմ կամերան, որ այն պահին, երբ որ ես մտա թանգարան, թանգարանի մշտական ցուցադրության լուսանկարների կեսը հայոց ցեղասպանությանը չէին վերաբերում, պատկերացնում եք ինչպիսի մոտեցում էր, բարեբախտաբար այդ դասդասումը տեղի ունեցա, մենք շատ բաներ ճշտեցինք, բայց կան լուսանկարներ, օրինակ կա գաղթականական ալբոմ 1916 թվականին, կան լուսանկարներ, որոնք մամուլում են տպվել
մենք չգիտենք հեղինակները ովքեր են։ Այստեղ արդեն ինտրիգ է լինում։ Միգուցե դա այդ երկրորդ այցի ժամանակվա չի ցանկացել Թումանյանը, կամ ունեցել է մարդ, որը իր հետ է եղել, լուսանկարել է եւ դրանք հրապարակվել են գաղթականական ալբոմի համար, որտեղ մենք չգիտենք գաղթականական ալբոմի այդ սարսափելի տեսարանների լուսանկարիչը ով է։ Այնտեղ գիծը գալիս է Թիֆլիս, Թիֆլիսյան լուսանկարներով ավարտվում են։ Եվ չեմ բացառում, որ երկրորդ այցի ժամանակ հենց ինքը Թումանյանը նաև կամ ինքը առաջնի կամ իր աշխատանքի շնորհիվ մեկ այլ անձ։ Ես ուզում եմ համեմատության համար եւս երկու հատված կարդալ։ Մեկը վերաբերում է ժամանակ ռուսական զորքի ղեկավարներից մեկի Աբացիևի հետ ունեցած իրեն զրույցը, որ Թումանյանը դեպ շատ այդպես կոնկրետ նշում է, որ հայատյաց էր եւ ավելի մահմեդական ցակում ուներ։ Այդ դեպքում ինչու է ռուսական զորքը ինքը այնտեղ եկավարում եւ իսկապես բացահայտ հայերի նկատմամբ վերաբերմունքը ցույց է տվել, եւ մյուսը Օգանովսկին։ Երկու դերբարներ, որը որ երկու իրար հակասող բացարձակ մտքեր, եւ ես որպես հայ Թումանյանին շնորհակալ եմ նրանով, որ վերլուծություններ չի անում Թումանյանը։ Եվ Թումանյանը արձանագրում է ամեն ինչ, անգամ միակողմանիություն չկա, այստեղ չկա այն, որ մենք փակում ենք, հա, մեր բացերը։ Մեր բացերն էլ է նշել Թումանյանը, թե որն է, ինչ ենք արել մենք մեր գլխին եւ այլն։ Հիմա ես ուզում եմ այդ երկու հատվածը կարդալ։ Իդեպ պիտի ասեմ, որ այս օրագրերը որպես այդպեսին շատ ուշ են տպագրվել Թումանյանի ակադեմիական 10-հատորյակի 8-րդ հատորում է տպագրվել 90-ականների սկզբին մասնակիորեն, եւ միայն ցեղասպանության 100-րդ տարելիցի 2015-ին մի առանձին այսպես ժողովածը թողարկեց թանգարանը, եւ այդ թանգարանում այստեղ օրագրերը ամբողջական են դրված առանց կրճատումների։ Ասում է Աբացիևը եւ Լեբեդինսկին, ասում են, թալանը թե մեզ, թե հայերին վնասում են մեծապես եւ վտանգ է ստեղծում։ Քրդերը ուզում են մեզ անznատուր լինել եւ պատրաստ են տաճկահպատակ քրդերը եւս, բայց տեսնելով, որ իրենք մեր օրով եւ կողոպտվում են եւ հալածվում, ստիպված անցնում են թուրքերի կողմը մեր դեմ։ Մանավանդ որ տեսնում են, մենք իրենց թալանող հային զենք ենք տալիս ու պաշտպանում։ Այսպես գնալով, եթե բոլոր քրդական ցեղերը բարձրանան մեր դեմ, մենք ուժ չունենք, չեն կարող կանգնել։ Ստիպված պետք է հեռանանք եւ հայերին թողնենք քրդերին ի կեր։ Կամավորների մասին ասում են, նրանք պետք է այստեղ գային մոբիլիզացիա առած, պատրաստ։ Այնինչ եկան, սկսեցին այստեղ մոբիլիզացիա անել, եւ մեր ետևից գալով սկսեցին խոտ, ուտելիք եւ այլ կարիքներ լրացնելու համար վերցնել թուրք ու քուրդ գյուղերից եւ ամենից։ Տպավորությունն այնպես եղավ, որ այդ ամենը մեր գիտությամբ է կատարվում եւ սաստիկ վնասում է մեր վարկին, որ այնքան կարեւոր է պատերազմի ժամանակ։ Դրա համար էլ ես նրան առաջարկեցի, թե այդ բաները կարելի է թույլ տալ միայն թշնամու հողում, եւ եթե ուզում եք գնացեք մեզանից առաջ, իսկ մեր ետև թույլ չեն տալ այդպես բաներ։ Եվ մինչև անգամ ասացի, եթե այդպես պետք է լինեք, լավն է, որ դուք չլինեք։ Այս Աբացիևի խոսքերն են եղել, այսինքն ավելավ է, որ կամավորները չլինեն։ Հիմա ինչ է ասում Օգանովսկու հետ խոսելիս։ Նախքան ռուս զորքի գալը, Համիդիեից կեղեքված հայ ազգաբնակությունը գնացել է իր թալանը ետ բերելու, և նրանից հետո երբ զորք եկել է թալանել է և ծախել հայ ժողովրդի հետ կամ ծախել նրան։ Այսինքն դուրս է գալիս, որ հայերից թալանածը, երբ որ հայերը գնացել են նորից հետ վերադարձնելու, ընդամենը վերածել են, որ հայերը իրենք են թալանի ենթարկում այդ տարածքները։ Հայ մեծ գյուղերը գտնվում են ճամփի վրա, երկրորդ խնդիրը։ Խոտ ու աթար եւ ուտելիք սպառել են, թույլ չեն տալիս ճամփից հեռու գյուղերից օգտվելու։
Զենք զինաթափ են արել այերին, միջև անգամ թուրքած ժամանակի զենքերն են տարել շատ տեղեր։ Խնդրել հայերին զենք տալ, համարելով եղածը անբավարար նրանց տասյակ հազարների հետ և մերոնց աջակցությամբ զինաթափ անել քրդերին։ Եվ երրորդ կամավորներ ձմեռելու խնդիրը, որ նրանք չեն կարող առաջին գծի վրա մնալ և կառաուլի պաշտոն տանել 15 վերշտի վրա կտրված գլխավոր բանակից և նրանց հնարտալ սահմանի վրա քրդերից մաքրել զորքը, զորքի տիլը, սրգրում է Թումանյանը։ Այսինքն նույն Թումանյանը, որ ականատեսն էր այդ օրերի, ինքը ևս ինձ թվում է հակասությունների մեջ դժվար թե կկարողանար ինչ-որ եզրահանգումների գալ, դրա համար է դարձել ինքը պարզ արձանագրող, թե… Չէ, ես կարծում եմ, որ Թումանյանը որպես խորհրդամ բոլոր երևույթները մարդկային հոգեբանության աշխարհում ինքը շատ լավ կռահել է, ուղղակի դերևս չի արձանագրել, նա հասկացել է, որ հայ կամավորներ հավաքագրելով հայությանը ոգևորելու հետ մեկտեղ ռուսական կայսրությունը շատ հստակ և կայսերական կոտ է ունեցել կառավարման։ Ռուսական կողմը երբեք չի ցանկացել մամեդականների դեմ իրականացնի քրդերի տվյալ դեպքում։ Քրդերին դիտվել են որպես պոտենցիալ դաշնակիցներ։ Ըստ որ նաև պոտենցիալ դաշնակիցներ ոչ թե ընդդեմ Թուրքիայի, այլ տեղերում ամրանալու համար։ Մեզտեղից հարց է գալիս, ընտրում էին ում, տեղի հայերին, թե քրդերին։ Փաստաթղթային հիմքով ես կարող եմ ասեմ, որ կայսրության հիմնական հիմնակետը դիտվել են քրդերը, ոչ թե հայերը։ Այստեղ պետք է հասկանանք նահանջը, ինչու Վանի նահանջը տեղ ունեցա, երբ որ Վանում արդեն ամեն ինչ կազմակերպված էր, ամեն ինչ կար, զինուժը, ոգևորություն կար, ծրագիր կար կարևոր, և հանգարց պարզ երկնքում կայացակ նահանջ։ Եվ այդ նահանջի տեսանները, երբ որ կարտում եք գաղթականների օրագրում, դա սարսափելի է։ Ճանապարհը մեկն է եղել լեռն անցքներով։ Դուք հիմա պատկերացնում եք մարդկոցը թնդանոթի անցնում է երեխաների և կանանց վրայով, որովհետև նահանջի դեպքում չես նայում ով է։ Դա կարող է նախի լինի, դա կարող է երեխաների խում և շատերը ճզմվել են, շատերը գետերում խեղտվել են այդ խառնիճաղանջ նահանջ, որով զորք է, որ նահանջում է, զորքի դիմաց որևէ բան չպետք է լինի։ Էդ է զինվորական կանոններով դա է, գիշերը պատկերացրեք ինչ է կատարում և վերևից էլ կրակում են քրդերը։ Քրդերի մոտիվացիան շատ պարզ պետք է հասկանալ։ Կար ջիհադի հայտարարություն նոեմբերին 14 թվականի, ապա այդ օրին երբ որ վերադառնում են, եղավ ջիհադի հայտարարություն։ Ջիհադը ինչ էր, ես ասում եմ, պադիշահը ասել է, որ բոլոր անհավատները, բացի գերմանացիներից և ավստրացիներից, բոլորին պետք է կոտորեն, հայերն էլ են անհավատ։ Ցեղասպանության հիմնական մոտոն շարժիչ ուժը ո՞րն էր, քրդերի նաև մասնակցությունը, ասում են հայտարարված է ջիհադ, գյավուներին պետք է սպանեն, մնացած ինչ կքոննը, երեխեքը կանայք քոննը։ Հիմա այստեղ ռուսական կողմը որպես կայսրություն պետք է նուրբ աշխատանք տաներ քրդերին դեպի իր կողմը գրավելու։ Տեսեք, այնտեղ տեսնում ենք, որ շատերը անցնում են, ովքեր են նաև ղազախ բառն է շատ օգտագործում, ովքեր են այդ ղազախները, դրանք են ցեղախումբն է, որ կան ղազախ Շամշադինի շրջանը ապրելու, ադրբեջանցի հետ կարում ատաղցնա, որ պետք է դառնան այդ ցեղախմբերը, չէ՞, որ հիմա ասում են ադրբեջանցիներ կան Կարսի շրջանում, դրանք ադրբեջանցիներ չան, դա նույն ցեղախմբերն են, որոնք ասոցիատիվ այդ անունը գնացել կպելա։ Հիմա արխիվում մեր կարող եք գտնել մի գործ, երևի 6 հատոր, մեկ քուրդ կնոջ բռնաբարության հետաքննությունն է, հայ կամավորները բռնաբարել են, բայց հատուկ դատա եղել, դատաստանը եղել, գործ ա եղել և այլ, այսինքն հակառակ բաներ դուք չեք գտնի, որ ասենք բռնություն է եղել քրդերի կողմից և այլ և այլ, այսինքն հստակ է եղել կայսրության ծրագիրը, որ այստեղ համեմատական տարի վրա պետք է հիմնվել, և մենք այսօրվա արձագանքները շատ լավ ականատես են լինում առաջի դեմքերի հայտարարություններից, որովհետև միշտ միս համոզում են, ասում են, որ Կրեմլը տարբեր աշտարակներ ունի, տարբեր ուղություններն ունի, սա է կայսերական կոդը։ Հիմա մենք որպես փոքրատիվ ազգ, ասենք տուժող կողմ, կարող ենք նեղացած ձևանալ, մեղադրել, բայց սա է ընդհանուր քաղաքականությունը, սրա հետ պետք է ոչ թե հաշտվել, պետք է կարողանալ ճիշտ հասկանալ կոդերը և այդտեղից քո մտավորականությունն է, քաղաքական վերնախավը և այլն, որ հիմա տեսնում ենք ծայրահեղ, իրար
հենց տաբե բևեռներում գտնվող մոտեցումներ։ Մենք այս կոդերի դեմ պետք է չեն կարող պայքարել, դա անհնար է։ Այդ կոդերի միջավայրում պետք է կարողանանք ճիշտ կողմնորոշել, որտեղ տեսեք, հիմա ես կամ մի հետաքրքիր համատեքստ էլ բացեմ։ Եվ այդ մի նախադասություն կա, ցնցող է ուղղակի, քուրդի խոսք է։ Տարիներ առաջ հերթական արևմտյան հեղինակներից մեկը, որը փորձում էր ցեղասպանության պատմական փաստը կանխամտածված լինելը, պետական քաղաքականություն եւ պետական ցեռագիրը մեղմացնելու եւ ուրիշ համատեքստ տանելու համար մի նոր կոնցեպցիա, մի նոր ձևակերպում մեջտեղ բերեց հեղինակի անունը Michael Reynolds, վերնագիրը գրքի թարգմանվում է այսպես. Երերացող կայսրությունները շատ խորամանկ ձևով է փորձում ներկայացնել, ոչ թե արտարացնում, որ ցեղասպանությունը ճիշտ է, ասում է, դա պետք է լիներ, դա եղած բաներից մեկն է շարքից, այնպես պետք չի ուշադրություն դարձնել, որտեվ այս կայսրությունները թուրքական եւ ռուսական պահիտակ է տեկտոնիկ շարժումը, որ լինում է երկրաշարժը, սկսում են երկու սալերը միմյանց բախվել, արանքում բնական է փոքրերը պետք չզմվեն, այս էլ ամբողջ պարզ ներկայացրեց էլի, բայց շատ խորամանկ տեքստով է գրել։ Հիմա այդ տեկտոնիկ սալերը կրկին հիմա հելան, բայց հիմա իրար դեմ չեն հելնում, մեր օրերում մենք տեսնում ենք, որ զուգահեռ են շարժվում, բայց էլի արանքում մենք էլի մենք ենք, հասկանում եք։ Բայց գալով հուշագրությանը, մի կարևոր մեջբերում քրդից, որը եկել էր, հայերը փրկել էին իրենց, հիմա հային էին փրկել, հիմա իրենց հերթներ հայերը փրկել էին, եւ շատ հետաքրքիր բան է ասում Թումանյանին, է կարծեմ հենց ասում, ասում է, երկու կայսրություններ իրար հետ կռվում են, մենք այս հողի վրա ապրողներն ենք, մենք պետք է լեզու գտնենք, որ համակեցություն, մոտապես այսպես է, համակեցության գաղափարն այս քրդի բերանից է դուրս գալիս, բայց ինքը տալիս է ընդհանուր աշխարհակայականության հիմնական բանը, երկու կայսրությունների բախումն է։ Այսօր երկու կայսրությունները փոխադարձ սինխրոն են գործում, բայց վաղը էլի եթե բախում է, լավ, նորից նաև մեր պատճառով նորից շզմվելու են։ Այս բանը մենք պետք է գտնենք, բանաձևը հարաբերվելու այս երկու կարսայությունը։ Ինչպես ոչինչ չի բացառվում, ոչինչ չի բացառվում, որովհետև առաջին պատասխանը, որպեսզի ես ձեր հարցը անպատասխան չթողնելու, մենք պետք է ներքին ռևիզիա անենք, ներսնայինք մեզ։ Ես տնորեն եղած ժամանակ, երբ որ պահանջատիություն բառը ասում էին իմ մոտ, դուք երբեք իմ հանրային խոսքի մեջ, հարցազրույցներում, երբեք դուք չեք կարտա ու չեք լսի պահանջատիություն բառը։ Ինչու, որտեղ ես հատուկ դա չէի օգտագործում։ Երբ որ գնում էի Բեյրութ, Սպյուրք, այդ բառը շատ էր հնչում իմ մոտ, իմ ականջներին, ես ասում էի, եկեք մի բան պայմանավորվենք, պահանջատիրությունը սկսվում է ներքին պահանջատիրությունից։ Մենք ինքներս մեզ հայություն որպես պետություն, Սպյուրք, չգիտեմ, պետություն համադրությամբ, ինչ որ պահանջ ունենք մեր հանդեպ, որ լավը լինենք, ճիշտը լինենք, մեր պահանջատիրությունը դրսի հասցեին է ուղված։ Ում ենք մենք ուղարկում են անհասցե պահանջատիրությունը, Թուրքերին, Ամերիկային, Ռուսաստանին, աշխարհին։ Այն դեպքում, երբ որ մենք բազմապիսի խոցելի կողմեր, եւ դա չենք ուզում նկատել, դրա հետ չենք ուզում հաշտվել, դրա հետ չենք ուզում գործ ունենալ, կառավարել եւ այդ վերացնել այդ ամեն ինչը։ Պահանջատիրություն բառը ես առաջին հերթին զրոյական կետը հասկանում եմ հենց դա, ներքին պահանջատիրություն, կարգավորել ներքին մեր աշխարհը, որը այսօրվա վիճակով շարունակեմ անքննելի է։ Օրագրության առաջին հատվածը, որ 14 թվականին է, վերջանում է Սարիղամիշի, բայց միջև բուն իրադարձությունները, բայց կարծեք այդ փոքրիկ զգացումը տալիս է, վերջին հատվածն էլ կարդամ, որ բազմակետերով վերջացող է, որովհետև ինչ-ինչ պատճառներով Թումանյանը միտքը անգամ չի ավարտել։ Ասում է, Սարիղամիշ էլ վկայեցին, որ մայիսից սկսած ինչպես ամենտեղ բոլոր շները ոռնում էին։ Գիշերվա ժամը 5-ին, խունունցը, սմբատը, եւ էլ ինչ-որ մեկը, որի անունը չենք կարողանում կարդալ, եկան, ուրիշ տեղ էին քնած, թե մեր տան պալկովնիկին եկան հայտնեցին, թե թուրքերը գալիս են Սարիղամիշի վրա։ Զարմանք, ծիծաղեցինք, խոսեցինք ու վեր կացանք, լվացվեցինք, նստեցինք թեի։
Տանտերը մեզ դուրս կանչեց, ցույց տվեց դիմացի սարի վրա, զինվորները դիրք էին բռնել, շարված էին։ Մի քիչ հետո երեք ռուս զինվոր էին անցնում հազիվ քայլելով, հոգնած էին փախուստից։ Ապա թե ներս բերին կարսեցի կարապետ քեռու խմբի մի կամավորի, որ պատմեց։ Ինչ պատմեց։ Մոտապես կարող ասեմ, ինչ է պատմել։ Շատ վատ կառավարման արդյունքում համարյա զորք չկար ռուսական կողմից, համարյա զորք չկար։ Երրորդ բանակը նախ կարծիք կա, որ չպետք է հարձակվեն, բայց ենվեր այդ արցկացախ ընտրությանը գնաց, որտեղ ենվերին պետք էր հաղթանակներ, այդ փոքր կարճահասակ Նապոլեոնը թուրքական բանակի, ինքը ուզում էր հաղթանակներ, չմոռանանք էլ ինչ որ սկզբում ասեցին, չէ, ենվերին ինչու չուզեցին, որ ահաբեկ էին հենց պատերազմի սկզբից։ Սկզբնական շրջանում, քանի որ ռուսական զորքը վատ էր կառավարվում, դուք պատկերացնում եք, Թումանյանը վերադառնում է այս կետից Թիֆլիս, և Թիֆլիսում խուճապ է սկսում, սկսում է էվակուացիայի նախապատրաստում, որ հիմա թուրքերը ուղղակի Ալեքսանդրապոլով, Լոռիով գալու էին և Թիֆլիս, որև հիմնական նպատակը երրորդ բանակային կորպուսի, երրորդ բանակի թուրքական Թիֆլիսն էր, այդ գծով պետք էր Թիֆլիս, և Սարիղամիշը համարյա ընկնում էր ռուսական զորքին, ինչպես 41 թվականին Մոսկվայի մատույցներում փրկումը ձմեռը։ Եվ տեսանը սարսափելի է, որ նայում ենք դոկումենտալ կադրեր կա 14 թվականի դեկտեմբեր և 15 թվականի հունվար, ուղղակի սայլերով ոնց ասենք, միս կոմբինատ են տեսարանները, գիտեք այդ բանները, այդպես սառած, կիսամերկ, արաբներ են հիմնականում, արաբներ, քրդեր, հայեր էլի միջալյոց, որ կային այդ բանակում, հայեր զոհվեցին, մի մասը չէր հասցրել անցնել, մասը ծառայում էր ուղղակի, իրանք թուրքահայեն, թուրքական բանակում էին ծառայում, և տասնյակ հազարավոր մարդիկ ուղղակի ցրտահարվեցին, ինվերը ուղղակի գերությունից փրկելով թողեց փախավ։ Իհարկե հետո հայտարարեց, որ գիտեք, մեծ վնաս հասցրեցինք ռուսական կողմին, բայց դա այդպես չէր, բայց առաջին կոտորածները մենք տեսնում ենք հենց Սարիղամիշի, Արդահանի, Արդվինի մատույցներում, մենք մեծ եղեռնի մասին խոսելուց միշտ հիշում ենք, չէ՞, ապրիլ 1915 թվական, բայց հազարավոր արևելահայեր կոտորվեցին, ամբողջական գյուղեր ոչնչացվեցին քրդերի և կանոնավոր զորքերի կողմից, հենց Կարսի մարզում, հենց այստեղ է եղել, Սարիղամիշի հատվածում, առաջի գաղթականական հոսքերը հենց այստեղից գնացին, և ասեմ, որ հենց Ռուսաստանի տարածքում և Արևելյան Հայաստանում կտրոնները, որ նայում եք հայերին օգնելու, և մեդալ նույնիսկ թողարկվեց Պետրոգրադի քաղաքագլուխը, կոմս Տոլստոյը, այդպես էլ կոչվում է ռուսկի արմյան և գադին ու իսպիտանի հանգանակությունների համար էր մարդ ամիս 1915, դեռ ապրիլ չկա, բայց ծավալները կոտորածի և հումանիտար ճգնաժամի այնքան մեծ էր, որ Պետրոգրադում, Թիֆլիսում, Սարատովում հայերին օգնության համար հանգանակություններ էին պատրաստում, որտեղ այդ ճգնաժամի մասշտաբները շատ մեծ էր։ Եթե հարցեր կան, այո, անցնենք։ Եթե իհարկե անջան դու սպառել ես համատեքստերը։ Գրեթե, ես չեմ ուզում 15-ին հասնենք իրականում, որովհետև Թումանյանի 15 թվականի ճամփորդական օրագրերը և նոթերն էլ կան, որոնք բացարձակ մի ուրիշ շերտ են նորից բացելու մեր առաջ, դրա համար ուզում եմ, որ Սարիղամիշի այս վերջին հատվածով ամփոփենք այսօր, և եթե հարցեր կա, խնդրում եմ սիրով, կամ եթե հարցեր չունեք, կա միտք կամ կիսվելու մեզ հետ, կամ չգիտեմ, ես հստակ որ հարցեր կլինեն։ Առաջի լուսանկարը որ կա, լուսանկարիչը հայտնի է ուր։ Այո, լուսանկարիչը Արարատ հերթի, Արարատ ամսագիր է եղել, թե թերթ։ Պարբերական է եղել, այո, ուրեմը ինքն է լուսանկարել Բաբկեն Վարդապետ Վարդազարյանը, որը տրամադրել է, չէ, իրենք կայարանում են նկարվել և տարազի խմբագրությանը տրամադրելու համար, ոչ, Բաբկեն Վարդապետը չի եղել իրենց հետ։
Այս խմբի հետ չի մեկնել։ Հիմա ըստ ձեզ այդ վերլուծությունները կատարելով մենք այս կայսությունների ոչնչացման ինչպես կարող ենք նպաստել։ Իսկ պետք է որ նպաստել, որտեղ նպաստելու ժամանակ մեր գլխի բամպերը ավելի կրկնակի եռակի ուժգնանում են։ Հաշվարկելով մագնիտը։ Այստեղ նախ պետք չի ընկնել կայսությունների ոտքի տակ, կները քիչ գրեիք, հա, ստացվում, որտեղ կայսրությունները եւ մենք Բաղդադված դանք համեմատելի են։ Բայց ես կարող եմ համաշխարհային պատմությունից մի քանի, չասեմ սպեկուլատիվ, բայց պատմություններ բերեմ, օրինակներ, որ շատ հետաքրքիր դառնա այսօրվա մեր հանդիպումը։ Տեսեք, երեք ճակատամարտ, որը հայերի մասնակցությամբ տեղ ունեցավ 18 թվականին։ Երկու սլավ ասեմ, մեկը չեմ ուզում չափազանցություն դիտվի, Արարայի ճակատամարտ, Պաղեստին եւ Բաքվի պաշտպանություն, ինքնապաշտպանություն։ Արարայի ճակատամարտում մուսալերցիներ, ովքեր փրկվեցին, կարողացան թուրքական ճակատը պատրել անգլիական դաշնակիցների զորքով եւ ամբողջովին այդ պաղեստինյան բանը փլուզվեց, այսինքն դաշնակիցները ամբողջովին սկսեցին հյուսիս շարժվել։ Եվ հիմա պատկերացրեք Բաքվի ճակատամարտը, որը սկսվեց հուլիսից, 3 ամիս շարունակ թուրքական բանակը, որոնց ջոկատները հանվել էին Պաղեստինից եւ Մերձավոր Արևելքից, այսինքն թուլացվել էր այնտեղ։ Բերել են, որ Բաքուն գրավեն եւ Էնվերը պետք է հասներ Միջին Ասիա եւ Դերբենդը գրավեցին վերջում, հիշեք։ 3 ամիս չկարողացան Բաքուն վերցնել, որովհետեւ Բաքվում այնքան հայկական զորք էր կուտակվել, նույն այդ Սիբիր աքսորվածները, արևմտյան ճակատից վերադարձողները, գնացքը այդպես էր եկել եւ արգելափակվել են, իրենք չեն կարող գալ արևելյան Հայաստան, Իջմիածին, Ալեքսանդրապոլ, Թիվլիս, Երևան, զորքը մնացել է այնտեղ եւ հետո գնացքները փակել են, ճանապարհները, թատարները փակել են։ Եվ թուրքական բանակը շարժվում է Բաքու։ Հիմա տեսեք, եթե հուլիսին գրավեին կայսությունների համատեքստում եմ ասում, հուլիսին Բաքու մտնեին, հայերը թողնեին, պաշտպանություն չլիներ, հա, որով գիտեն կոտորած էին նեւ եւ եղավ, ովքեր փրկվեցին անցան Թուրքմենստանի, գիտեք, Կրասնավոցկի։ Հիմա եթե գային Բաքվի ամենագլխավոր ռեսուրսը ո՞րն էր, նաֆտը, չէ՞, իսկ գերմանական տանկերը չէին կարողանում հարձակումը շարունակել Փարիզի ուղությամբ, որովհետեւ չկար բարելիք։ Վարելիք չկար, որ Փարիզը գրավեին, համարյա հյուսված էին դաշնակիցները։ Այսինքն գերմանական տանկերին ընդհանուր մեկ ցապք էր պետք հասնելու համար, բայց դրա համար չկար վարելիք։ Գերմանացիները ինչու էին ուզում, որ դա գրավեին։ Գերմանացիները ինչ է եկան Վրաստանի տարածքում ափանում տեղի ունեցավ եւ իրենք էին։ Հիմա եկեք Սարդարապատից հետո հասկանանք նաեւ ինչու թուրքերը ճանաչեցին Հայաստանի Հանրապետությունը։ Պարզ գրված է ինչու։ Առաջի պայմաններից մեկը, այո, իրենք չէին ուզում, որ կորուստներ տային։ Միայն Ղարաքիլիսայում 3000 սպանված տվեց, դա մեծ կորուստ էր թուրքական բանակին։ Ղարաքիլիսա, որը ռազմական օրենքներով պարտություն էր մեր համար, որ մտան Ղարաքիլիսա, կոտորած արեց։ Սադրապատը, այո, մաքուր հաղթանակ է։ Որ թուրքերի համար շատ կարևոր էր, որ Բաթումի բանակցությունների ժամանակ համոզեին, որ հայերը չէ, խոչընդոտեն Բաքու մտնելը եւ տրամադրեն երկաթուղի, որպիսի զորքը արագ տեղափոխվի Բաքու։ Էս էր պատճառը, որ իրենք ընդունեցին Հայաստանի պետություն, ստորագրեցին Հայաստանը ճանաչում են Բաթումի պայմանագիրը։ Իրենց համար հետո հարցերը կլուծեին Հայաստանի շատ հեշտ, եթե Բաքու կմտնեին, նաֆտը դաշնակիցներին կհասցնեին, Հայաստանի հանրապետության հարցը կլուծեին տեղում։ Դա միջանկյալ որոշում էր, ես շատ պարզ, մի քիչ պարզեցված ձևով եմ ասում։ Իրանք դա, այսպես ասեցին, լավ, թող հլը լինի, Բաքուն նբանեն, հետո կզբաղվենք, էսի մի ռոպեվա գործը, էլի, հայերի հաշիվները մակրելու։ 3 ամիսը շատ որոշիչ էր, միգուցե համաշխարհային պատմության համար, կմտնեին գերմանացիների հետ, նաֆտը վարելիկը կարողանային ուղարկեին դեպի Փարիզի ուղությամբ շարժվող գերմանական բանակներին, համաշխարհային պատմությունը լրիվ ուրիշ ընթացք ուներ։ Բայց այստեղ չեմ ասում, պարտադիր մենք պետք է գնանք
88-91 թվական կայսրության ներսում կայսրության դեմ ենք մենք գնում։ Կայսրությունը որոշել էր Արցախը պետք է հայաթափվեր։ 91 թվականին, հիշեք, սովետական բանակի վերջին ռազմական օպերացիան տանկերով եւ օդանավով վերջի պատերազմն էր։ Ես մի հատ այդպիսի ձեռագիր գիրք Ազատություն ռադիոկանալի արխիվում եմ աշխատել մեկ ամիս։ Վերջին պատերազմն էր սովետական բանակի։ Եթե չհաշվենք ԳԿՉՊ-ի այդ երեկոյրյա ռազմական բանը, դա ուղղակի ռազմական գործողություն չէր, ուղղակի զորքը հանեցին զորանոցներից, վերցին փողոց, էլի հետ տան։ Կոլցո օպերացիան վերջի ռազմական օպերացիան էր սովետական բանակի։ Ներքին զորքերն էր, բայց սովետական բանակն էր։ Այսօր շարունակվեց այդ ծրագիրը։ Շարունակվեց, ավարտին հասվեց, ինչ որ կիսատ էր։ Հիմա այստեղ պետք է շատ հետաքրքիր բան մենք հասկանանք, որովհետև կայսրությունը դա աբստրակտ հասկացություն չի, դա մտայնություն է։ Մարդկանց խումբ կա, որը սերունդը սերունդ փոխանցում է այդ մտայնությունը կայսերականության։ Հիմա եթե մենք գնանք շատ մարդկանց հարցնենք Ռուսաստան, իրենց վիրավորված են զգում, որովհետև մենք ձեռնոց ենք նետել այդ կայսրությանը։ Մենք ենք ցնցել, երերացել այդ կայսրությունը, նաև մեր շնորհիվ, որը այստեղ հպարտության առարկան չի։ Ուղղակի անհամատեղելությունը կա իրենց մտայնությունների պատկերացրած, կայսերական վերամբարձության, հպարտության եւ այլն։ Եվ մենք, որը այդ մասը դիտարկում այդ կայսերականության, հանկարծ ըմբոստ ենք։ Եվ հիշեք հայտնի խոսքերը, շատ հեռու պետք է գնամ։ Կար մի խոտոր ասք, հիշում եք, Բյուզանդիա եւ հայտնի նամակը, չէ՞, Մարսից։ Իսկ դա արդեն 5-6-րդ դար է։ Խոտոր ազգը դա մենք ենք, որ երկու կայսրություններում չի ենթարկվում։ Հիմա մենք էլ այդ նույն խոտորի կարգավիճակում ենք, հա, երկու կայսրությունների արանքում ընկած։ Հա։ Չենք կարող ներքին պահանջատիրությունը ձևակերպել։ Մենք մեր ներսում պահանջատեր ենք մեր ներկայի, անցյալի, ապագայի հանդեպ։ Դե միշտ սիրում ենք հաշիվը գրել եւ ուրիշներին ներկայացնել, մտածելով, որ պետք է գան մեզ փրկեն կամ ազատեն մեր, չգիտեմ, բոլոր հարցերը պետք է դրսում լուծվի, որովհետեւ չգիտես ինչի, մեր մոտ տպավորությունը մենք լավն ենք եւ դա արժանի ենք դրան։ Ոչ, քանի ներքին համահայկական այդ մշակույթը չենք ձևակերպի եւ անցյալի նկատմամբ մոտեցումը եւ ճիշտ գնահատակին եւ ներկան, այս երկուսը եթե կարողանանք, ապական գոնե կանխատեսելի կլինի մեզ համար։ Գոնե մեր հետ հաշվի կնստեն, այլ ոչ թե մեզ կօգտագործեն տեղային կարճաժամկետ, միջտաժամկետ եւ երկարաժամկետ շահեր սպասարկելու համար։ Իսկ մենք ցավոք չդի դեռ գտնվում ենք սպասարկողի կարգավիճակում, այդ կայսերական շահերը սպասարկողը։ Բայց այստեղ մի բան հաշվի առնենք, որ 88 թվականի շարժումը հենց նույն Կրեմլի կողմից գծագրված, այսպես ասած, շարժում էր 86 թվականին։ Իրենք 86 թվականին այդ ամեն ինչը նախատեսել էին, որ պետք է լիներ, այսինքն Հայաստանը այն թույլ բաններ ցեպտեցի մեջի օբյեկտներ, որից որ պետք է լիներ իբրև թե սովետական միության տապալումը։ 86 թվականին մարդիկ կան, ովքեր որ աշխատել են մեր հայրենից, աշխատել են սովետական միության Կովկասի վերաբերյալ այդ ինստիտուտներ կա, չէ՞, Կովկասյան հարցերով, մյուս այդ եւ 86 թվականին այնտեղից ասել են մեզ, որ սկսվում ան նման բան։ Նայեք, ես հա, ասեք, հարցը ամփոփեք, ես։ Բայց եւ կա այդ բաները, այդ նյութերը ես ձեզ կուղարկեմ բարձրեմորյան, կարծես քանի կերպենք արդյունքում։ Բայց պետք էր այնպես անել, որ հետո իրենք մեզ այնպես դարձրակեն, որ նորից ինքնական մտնենք միության մեջ։ Ամբողջ բանը այդպես էր նախատեսված, այդ նյութերը ես ձեզ կուղարկեմ։ Իրենք մեծագույն ողբերգությունն է այն, որ մարդկությունը, մարդկային կոմունիկացիայի հնարավորությունները այն արագությամբ են զարգանում եւ այնպիսի անկանխատեսելիությամբ, որ ծրագրել այդպիսի մի բան, ես չեմ հակադրում, բայց ես միաժամանակ չեմ կարող եւ ընդունել, որովհետեւ ես չունեմ փաստ, ես պրոֆեսիոնալ պատմաբան եմ, ես այս ինչ որտեղ ասվել է, ինչ որ մեկը գրել է, միգուցե եւ ճիշտ է։ Իրեք դա նման է այն երկրաշարժին 88 թվականին, երբ որ ասում են դա երկրաշարժ արհեստական արեցին։ Հիմա ես գլխավոր հարցն եմ տալիս, հա, երկրաշարժը վերապրող մարդ եմ, պատահական փրկված եմ, հա, այսպես ասեմ, վերապրել։ Դուք պատկերացնում եք, որ սովետական միությունը արհեստական երկրաշարժաներ մի տարածքում, որտեղ կա
մեծամորի ատոմակայանը, իսկ երկու տարի առաջ Խորհրդային Միությունը ահռելի ծախսեր արեց Չեռնոբիլի ատոմակայանի հետ կապված։ Երկրորդ Չեռնոբիլը Սովետական Միությունը կուզենար ունենար իր ծայրամասում ՆԱՏՕ-յական երկրին։ Հիմա դա մենք ընկնում ենք ենթադրությունների, բաների մեջ, եկեք ոչ մի բան իհարկե պատահական չի լինում։ Մանավանդ մեծ կայսրությունները, իրենք ունեն բավական լուրջ ծրագրավորողներ իրականացնելով, բայց մեր սերունդը շատ հետաքրքիր սերունդ է։ Մենք երեք տարբեր էպոխաներ ենք տեսնում հիմա, առնվազն երեք, չէ՞։ Մեր ես հլը դեռ 48 եմ, բայց ես այնքան մտածում ինչ պետք է գրեմ, հուշերը ինչպես գրեմ, որովհետև այսպիսի երեք խոշոր կտոր պատմություն ենք մենք տեսնում, դեռ 4-5-րդը մենք չգիտենք ինչ կլինի։ Հա, ես չգիտեմ, կարող է իմ թորները, ասենք, 50-ամյակին ամուսնության ինձ լուսնի ուղեգիր տան, գնանք կտեսնենք գանք տարբերակով։ Չգիտենք, կհասնի դրան, թե չի գա այդ ժամանակաշրջանը, կամ մենք չենք տեսնի։ Հիմա մի ամփոփիչ բան ասեմ, մենք ամենամեծ ողբերգությունը, որպես պատմաբան եմ ասում ես, ամենամեծ ողբերգությունը մեր այս հարաբերությունների, ես որևէ հակառուսական տրամադրություն չեմ ուզում բողբոքել, ես գիտեմ այն հարստությունը, շերտը, կապը եւ այլն եւ այլն, բայց ամենամեծ ողբերգությունը, որ կողքից որպես պատմաբան չեմ ասում հայ, չեմ ասում հայ պատմաբան, որպես պատմաբան եմ դիտարկում, թե որքանով չի համապատասխանում Մոսկվայի պատկերացումները այսօրվա համաշխարային զարգացումների հետ եւ դրա համատեքստում Հայաստանը ընկալել չընկալելու հետ։ Ամենամեծ ողբերգությունը սա է, որովհետեւ տեքստերը, երբ որ հնչեցվում են, մենք լսում ենք, ուղղակի սարսափել կարելի է։ Դրանք այլ զուգահեռ իրականություն է, որը գոյություն չունի։ Այն մտայնությունները առնվազն 30-ից 40 տարվա հնություն ունեն։ Եվ այսօր սարսափելին է, որ մենք, ինձ համար սարսափելին, ես չեմ ուզում պատկերացնել, ինչպիսին կլինի Ռուսաստանը 5 կամ 10 տարի հետո։ Միաժամանակ մենք չենք կարող ասել, Ռուսաստանը դրեք մի կողմ, մենք լրիվ մոռանում ենք, չի լինում այդպես։ Առաջինը նախ չպետք է թշնամանալ։ Ամենակարևոր ռեսուրսը դա թշնամի չվայելելն է, ի դեմս այդպիսի կայսրությունների։ Երկրորդը չենթարկվել եւ չդառնալ մանրադրամ կայսրությունների քաղաքականության։ Ցանկացած։ Այսօր այո, մեզ ուզում են այդ մանրադրամը դարձնել։ Մենք արդեն տուժել ենք, բավական լուրջ ենք տուժել, բավական լուրջ։ Բայց հակագործողությունների բանը ես չեմ տեսնում, ներքին մոբիլիզացիայի, համերաշխության։ Այսինքն ամենակարևոր պահանջատիրության բանը ներքին համերաշխություն, ներքին կայունություն եւ գոնե կանխատեսելի բան, ոչ թե ամենօրյա մանիպուլյացիա։ Մենք այսօր մտել ենք ամենօրյա մանիպուլյացիայի ռեժիմի մեջ, ես չեմ ուզում շատ գանք դեպի ԵՍԿՕՄ, շատ չեմ ուզում։ Տարբերություն չկա, բայց հարցը ամփոփենք այսպես։ Աշխարհագրությունը մենք չենք ընտրում, պարզ է, աշխարհագրությունը մենք չենք ընտրում, բայց ամենաառաջին կետը, առաջինը չասեմ, զրոյական կետը մեզանից է։ Մեզանից եթե չեղավ մեր ներսում այդ հավակականությունը, մենք դիտվում ենք որպես օբյեկտ, միշտ օբյեկտ, որ ցանկացած պայի կարող են մեր վրա մեջբերմանը շատ հրաշալի օպերացիաներ կազմակերպել։ Հիշում եք, ով ասեց, որ շատ հաջող օպերացիա իրականացվեց։ Ահա, քննիք։ Որպես պատմաբանի, որպես շատ հնարի ծանոթ մարդու հարցումն է հետևյալը, որ ձեզ հայտնի արդյոք թուրքերը, թուրքական այդ ազգերի թերերը ունեն ազգային գաղափարախոսություն, թե չէ, եթե չունեն դրա փոխարինը, ինչ-որ մի այլ գործում ունեն, իսկ մենք ինչքան գիտենք, չունենք, ու մենք մեզ համարում ենք որպես խելոք ազգերի, խելոք ազգ, հասկացություններ ունեցող ազգ, բայց մենք չունենք, ու նրանք ինչ-որ գործիքներ են օգտագործում, ի՞նչն է դրա պատճառը։ Ես կուզենայի իհարկե Անի հետ միասին, որ ավելի շատ այս մեր թեմային լիներ հարցերը, բայց քանի որ հարցը հնչեցվել է, անպատասխան չեմ ուզում թողնել։ Թուրքական ազգային գաղափարախոսության առաջին կետերից մեկը, դա գիտեք, դա հայոց ցեղասպանությունը, ինչու իրագործվեց հայերի, հույների, ասորիների ցեղասպանություն, որովհետև թուրքերը պետական մակարդակով որոշել են, քանի որ կայսրությունը հնարավոր չի պահել, ուրեմն պետք է ստեղծել ազգային պետություն, սա է գաղափարախոսությունը։ Ազգային պետության մեջ քրիստոնյա փոքրամասնությունները տեղ չունեն, շատ պարզ խիտ ձևով եմ սա ներկայացնում։ Ավելին ասեմ,
1918 թվականին երկու ժողովում Մուստաֆա Քեմալը, այն ժամանակ դեռ Ատաթուրքը չէր, իրենք ազգային ուխտն են ընդունում։ Մինչև հիմա այդ ազգային ուխտի վրա է հիմնված բոլոր քաղաքականությունը։ Չնայած որ այնպես չէ, որ իրենց ներսում ամեն ինչ այդպես բան է, այնտեղ էլ բազում խնդիրներ կան և պետք չի միշտ այդպես բան անել, որ իրենք ունեն, մենք չունենք, իրենք էլ իրենց կայսրության մակարդակի խնդիրներ ունեն, որ ազգային ուխտը դա ճիշտ է, կարելի է հուշարձան փաստաթուղթ տեսնել, որ շատ բան փոխվել է, բայց այդ ազգային ուխտը դա հռչակագին է, չէ՞, որ դրվել է հիմքերի հիմքում։ Իրենք բոլոր այդ ամեն ինչը իրականացնում են ազգային ուխտից չշեղվելով։ Բայց մենք չունենք։ Դե որովհետև մենք նախ առաջինը մեր պատմությունը երևի լավ չգիտենք դրանից։ Եկեք Պանդորայի արկղերը չբացենք, ոչ թե արկղ, այլ արկղերը։ Ոչ, առաջ չբացելով կամաց կամաց, այո։ Ես շապետար դիրերով 6-րդ դարում, երբ որ մեզ խոտոր ազգը։ Երբ միջև այսօր են մնացել ենք այդ խոտոր ազգը։ Ես մտածում եմ, արդյոք դա լավ է, որ խոտոր ենք, թե վատ է։ Միգուցե լավ է, որ պատմության 5-րդ, 6-րդ դարից միջև այսօր մենք պահպանվել ենք, մնացել ենք, դա օգուտ է, թե վնաս է, խոտորնակ լինել է խոտորնակին։ Եվ արդյոք ներքին պահանջատիրությունը, արդյոք պետք է մի քիչ վերանայենք այդ մեր խոտորությունը։ Այդտեղ այդ խոտորության մեջ նաև մտնում է սնապարծությունը, պարծենկոտությունը, սուտասանությունը, կապելությունը, օրենք չսիրելը, չհարգելը։ Ոչ սիրելը, այ ասած պահանջատեր լինենք մենք մեր։ Այսինքն մենք այնքան մադուկների մեջ այնքան բաստողումներ ունենք։ Երևի այդ ներքին պահանջատիրությունը, այդ մանրուկները հետևողական, ամենօրյա աշխատանքով, ամեն մեկ իր տեղում երևի, չգիտեմ, ինչ-որ մի նույնիսկ չեմ ուզում անունը հանձնաժողով դնել, որովհետև Պարոնյանն ասում էր հանձնաժողով պիտի ստեղծենք, որ մյուս հանձնաժողովի գործերը կլինի, այս հանձնաժողովները սուտ բաները, չգիտեմ ինչ պետք է ստեղծել, որ իսկապես դուրս գանք այդ մեր ճահիճից։ Խոտորության գաղափարը դա իրականում ոչ թե լավի վատի իմ ասածով, ես բերեցի կայսրությունների ընկալում եմ մեր։ Երկու կայսրությունը 1500-1600 տարի առաջ, բայց նրանք լուծում էին դասը, լուծում կար ախր այդ նամակի մեջ։ Ասում էր խոտոր ազգ, այսինքն չեն ենթարկում մեզ։ Ասում է արի, երկու թշնամի կայսրություններն են իրար հետ գրագրվում առաջի դեմքերի մակարդակով։ Ասում է արի դու իրանց տարեն հերոն թող գնան կռվեն, իրանք կոտորվեցին, էլի մեջ թշնամին են, չեն իրարկում, իրենք կկոտորվեն։ Նրանց էլ կոտորեցին, մեկ ամեջ թշնամիների դեմ են կռվելու։ Լուծում են գտնում, այս սա է կայսրություն, որը կգտնի քեզ ամեն ձևի ոչնչացնելու եղանակները, վերահսկելու։ Տանում ես դու այնտեղ Հունգարիայի դաշտերում, թող կռվեն այնտեղի ցեղերի հետ, իշքան ցեղերից սպանեն մեզ, թշնամիները, քո թշնամիները, իրենցից է սպանվել իրենք, ես է կտանեմ այն բանը Հնդկաստանի սահմանի մոտ, այնտեղ կկռվեն։ Էլի երկու դեպքում շատ, այսինքն կայսրություններ ունեն լուծում հարցեր լուծելու։ Խոտոր լինել, չլինելու, եկեք այսպես անենք, եթե խոտոր չլինենք, միգուցե եւ չենք լինի։ Հա, հա, բայց խոտոր լինելն է պետք է արվեստ ունենա, չէ՞, խոտոր լինելով ինքնանպատակ չլինի, այստեղ գալիս կպնում է ներքին պահանջատվություն, մենակ խոտոր լինելով, չէ, մենք ունենք ձևակերպում, ես, գիտեք, առաջին հերթին միջավայրը, որտեղ մենք ենք ապրում, այդ հնապարությունը, Երևանի հրապարակի շարաղվով, 100 մետր շարաղվով գնացեք աղբահորերը նայեք, քանդված շենքերը նայեք, մայրաքաղաքում, մեր գլխավոր մայրաքաղաքում, գեղեցկագույն հրապարակի շուրջ, երրորդ սերունդն է ապրում, մենք հրապարակը մենակ նայեք, ներքին պահանջատվությունը դա է, միջավայրը, մենք թողնում գնում ենք, որովհետև միջավայրը ապականում ենք այս երկիրը, թողնում գնում ենք, որտեղ ուրիշտեղ մաքրում է, այնտեղ էլ մաքուր ենք պահում ամեն ինչ։ Քանի որ մեր զրույցները շարունակվելու են, ուրբանիստիկա դեր կունենանք, անպայման կունենանք, պատմական ուրբանիստիկա կունենանք, դա կունենանք միշտ առանցքում ունենալով Թումանյանին, մի անգամ էլ կանդրադառնանք իր տեսած Երևանը և իր արձանագրած Երևանը, որովհետև ինքը էլի նաև նամակագրության մեջ, բայց շատ այսպես դիպուկ բաներ ունի
Երևանի հետ կապված, իր տեսածի շատ հետաքրքիր աչքի ունեցել, այնպես որ հաստատ մի օր Երևան եւ Թումանյան անդրադարձը կունենան եւ այդ համատեքստում թե հիմա ինչ ունենք, այդ կլինի։ Շնորհակալություն պարոն Դեմոյան, հուսամ որ այդ շարունակականությունը կապահովենք։ Հաջորդ մեր հանդիպումը լինելու է մայիսի 3-ին։ Մայիսի 3-ին երեկոյան ժամը 7-ին Նարեկացի միությունում։ Իմ մասնակցությամբ։ Այո, ձեր մասնակցությամբ։ Այդ դուք հազարների մասին ասացիք, հազար գյուղի։ Դրանք ինչ ազգություն էին, որ երանքի մասին։ Չաստուկերը կզբաշներ էին ասում։ Կզբաշներ էին, հիմնականում հիմա էլ թուրքեր, ադրբեջանցերին ասում են ղզլբաշ։ Կարմի շոր էին բան անում, հիմնականը, բայց ցեղեր շատ կային, համաբլուցեղ կային, ավշարներ կային։ Սրանք լրիվ թրկախոս իրանական, երբեմն նաև իրանական ծագումնով թրկախոս թյուրքի են, իրականում մաքուր ոսմանական թուրքերի մեջ են։ Թյուրքի լեզվով էին խոսում իրենք։ Սրանք վերնույնը ատաղցն էին, որը հետո քրդերի հետ միասին եւ մամեդականացված հայերի հետ միասին դարձան ադրբեջանցիներ։ Մեծ թվով գյուղեր ադրբեջանցիներ, չէ, քուրդերը հետո ադրբեջան, որտեղ կարմիր Քուրդիստանը կա, չէ, Արցախի եւ Հայաստանի անգում քուրդեր կային։ Հիմա Ալիևը որտեղից հայտնվեց, քուրդա, չէ։ Քուրդը Հայաստանի տարածքում գտնվող ադրբեջանցիների մեծ մասը քուրդա ցակում։ Ուղղակի իրենց սովետական կայսրությունը որոշեց, որ իրենք պետք է ադրբեջանցի կոչվեն։ Եվ ամենա ցավալիները, որ Ջեբրայիլի եւ Ֆիզուլի հատվածի այդ գյուղերի մեծ մասը եղել են հայեր, որոնք ընդունել են մամեդականություն 120-130 տարի ռուսական կայսրության ժամանակ բռնի մամեդականություն են։ Շնորհակալություն բոլորիդ, մինչ հաջորդ հանդիպում։